Խաղաղություն սիրելի եղբայրներ, քույրեր, մենք սկսում ենք մեր սրվա պաշտամունքը Փարտիրոջ այս սրվա համար, որ Աստված մեզ հնարավորություն է տվել շնորհքարել, որ մենք կարողանք իր առջև գալ, իր խոսքը լսել, հաղորդ լինել իրան, իրան վայելել, իրանով լեցվել, իրանով զորանալ։ Ես պիտի կարդամ երկու համար, պետքա կարդամ եղբայրներ, քույրեր, եւ աղոթքով գանք Աստծո առաջ խնդրելու Աստծո օրհնությունը, Աստծո ներգործությունը պաշտամունքի ընթացքին։ Պիտի կարդամ գործ կարակելոց 3-րդ գլուխ 14 եւ 15 համարները, ես թե մի բառ կա, որի վրա կուզեմ ուշադրություն դարձնենք, գործ կարակելոց 3-րդ գլուխ 14 եւ 15 համարները։ Սա այն բանն է, որ քաղը բժշկվել էր Պետրոս առաքյալոնց, որ Աստված առաքյալի միջոցով այդ մեծ հրաշք արել էր, եւ հիմա Պետրոսը խոսում է ժողովրդին եւ ասում է. «Բայց դուք այն սուրբը եւ արդարը ուրացաք ու խնդրեցիք, որ մարդասպան մարդը ձեզի շնորհվի, բայց բայց կենաց առաջնորդը սպանեցիք, որ Աստված մեռելներին հարուցանեց, որուն մենք վկայենք»։ Ես կուզեմ եղբայրներ, քույրերս, բարի վրա մենք ուշադրություն դարձնենք Ավետարան Աստծո խոսքը, ասում է, որ կենաց առաջնորդը սպանեցիք, եւ մենք գիտենք Աստծո խոսքը ասում է, որ դուք մարդկանց առաջ կտարվեք
դուք ու մտածեք, թե ինչ պետք է խոսեք, քանզի այն ժամանակ Սուրբ Հոգին ինքը ձեր միջոցով պետք է խոսի, եւ այս խոսքերը ոչ թե Պետրոս առաքյալի խոսքերն են եղբայրներ քուրեր, այլ Աստծո Սուրբ Հոգին առաքյալի բերանով այս խոսքերն ասում կենաց առաջնորդը, եւ եղբայրներ քուրեր, մենք երբ որ նայում ենք պատմության ընթացքին, մենք գիտենք, որ շատ առաջնորդներ եղել, թե քաղաքական առաջնորդներ, թե հոգեվոր կրոնական առաջնորդներ, բայց եթե մենք գնանք ամբողջ պատմությունը ուսումնասիրենք, եղբայրներ քուրեր, որ ազգի պատմությունը ուզում եք ուսումնասիրեք, դուք չեք գտնում մեկին, որին այս խոսքը տրված լինի կենաց առաջնորդ։ Պատմության ընթացքում մեկն եղել եղբայրներ քուրեր, որ ավետարանը եւ Աստված ավկայում դա, որ առաջնորդ համարդկանց կյանքի, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, եւ ես դրան զուգահեռ պետք է կարդամ հայտնի խոսք Հովանու ավետարանից, Հովանո ավետարան 10-րդ գլխում այս խոսքը գրած եղբայրներ քուրեր, 10-ի 2-րդ մասը ես պետք է կարդամ. «Ես եկա, որ կյանք ունենան և հալավելի ունենան»։ Ես ես վերջերս մտածում եմ այս խոսքի վրա, եղբայրներ քուրեր, այս խոսքը մենք գիտենք, որ ավետարանը թարգմանվել է հազարավոր լեզուներով, մոտ 1700 լեզու թե ինչքան, հազարից ավել լեզուներով, և ամբողջ աշխարհը այս խոսքը կարդում է, եղբայրներ քուրեր։ Հիմա Ամերիկայում, ասենք մենք գտնվում ենք Ամերիկայում, կամ Ամերիկայում կան, մենք գիտենք, շատ մեծ հարուստներ, եթե այդ մեծ հարուստը վերցնես խոսքը կարդա, գրած է «Ես եկա, որ դու կյանք, որ կյանք ունենան և ավելի»։ Եվ ասենք Աֆրիկայում են ծայրահեղ աղքատ վիճակում գտնվող մարդն էլ եթե վերցնի, այս համարը կարդա, նույն խոսքերն է գրած «Ես եկա, որ կյանք ունենան և ավելի ունենան»։ Հիմա Ամերիկայի մարդու համար կամ այն մարդկանց համար, ովքեր ասենք գտնվում են բարվոք, ասենք վիճակում, հնարավոր է մարդիկ այս խոսքերը կարդան ու հասկանան, ընդունեն, որ դե Հիսուս եկել է, որ կյանք ունենան։ Բայց եղբայրներ քուրեր, կյանքը, որ մենք նայում ենք, կյանքը դա ոչ թե մարդու ֆիզիկական գտնված իրավիճակն է, կամ իր գտնված երկիրը, կամ իր գտնված իր ունեցվածքը, կամ իր առողջությունը, կամ իր ռոբլեմների քիչ լինելը, այլ ավետարան Աստծո խոսքը շատ պարզ է ասում, որ Հիսուսը եկել է, նա եկել է, որ դու կյանք ունենաս, նա եկել է, որ ես կյանք ունենամ, անկախ դրանից, թե ես որտեղ եմ ապրում, ինչ վիճակում եմ գտնվում, եղբայրներ քուրեր, կյանքը դա հոգու վիճակ է, օրինակ մենք շատ եղել մարդիկ, թե Ամերիկայում, թե աշխարհի որ ծայրում շատերը բողոքում են, ասում են, դեսի կյանք չի։ Իսկ մարդիկ ֆիզիկապես բարվոք վիճակում են գտնում, եղբայրներ քուրեր, ասենք խնդիրներ հնարավորա չունեն, ռոբլեմներ չունեն, հիվանդություն չունեն, ֆինանսների հետ կապված ռոբլեմներ չունեն, բայց ես մարդիկ շատ-շատերը այսօր կյանքից հոգնել, ինչպես ավետարանի մեջ ագրած Աստծո խոսքի մեջ, երբ որ Սողոմոն ասում է, «Եվ ես ատեցի կյանք, որտեղ ամեն բան ունայնություն և հոգի տանջանք է»։ Եղբայրներ քուրեր, ավետարան Աստծո խոսքը ասում, որ մենակ Հիսուսն է եկել, և մենակ Հիսուսն է, որ դու կարաս նրա հետ հաղորդ լինես, և անկախ քո գտնված վիճակից, օրինակ, երբ որ մենք նայենք աղքատ Ղազարոսը, եղբայրներ քուրեր, նա շատ վերքեր ուներ, նա ոչ մի պատիվ, հարգանք չուներ, որտեվ գրված է շներն նրա բարեկամները, շներն են գալի նրա վերքերը լիզում, նա փափագում էր հարուստի կերակուր, ոնց որ սեղանի տակից ընկած փշրանքներից կշտանալ, եղբայրներ քուրեր, բայց ավետարան Աստծո խոսքը ցույց է տալիս, նույն այս իրավիճակում գտնված մարդը ինքը կյանք ուներ, և դրա համար նա հայտնվեց Աբրահամի գոքը, և այսօր ավետարան Աստծո խոսքը ասում է, որ կյանք են հոգու բավարարվածություն, հոգու խաղաղությունը, հոգին կերակրելու միակ միջոցը դա Հիսուսի ներկայությունն է, և դա Աստված եղբայրներ քուրեր, որ մենք հիմա որակել ենք պաշտամունքի, պաշտամունքը կյանք չի, պաշտամունքի մեջ Հիսուսի հետ հաղորդ լինելն է կյանք, եղբայրներ քուրեր, և թող դա Աստված իրոք այսօր Սուրբ Հոգեով մեր եղբայրների միջոցով խոսա մեր սրտեր հետ, եղբայրներ քուրեր, և մեզ տանի Հիսուսի հետ այդ հաղորդակցության, կենդանի հաղորդակցության, ինչպես Հովհանես Առաքյալն ասում, մենք այս բաները պատմում ենք, որպեսզի դուք էլ հաղորդ լինեք, և ասում, և մեր հաղորդակցությունը հոր հետ է, և նրա որդի Հիսուս Քրիստոսի հետ, թող այս խոսքերը մեր եղբայրների այսօր Աստված մեր եղբայրների միջոցով կխոսի, թող մեզ տանի հաղորդակցության, կենդանի հաղորդակցության Հիսուսի հետ, եղբայրներ քուրեր, որ անկախ մենք որ վայրում էլ լինենք, որտեղ այս խոսքերը կլսենք, որ մենք այդ կյանքով լեցվենք, որ մենք այդ կյանքին հաղորդ լինենք։ Տիրոջ անունը թող փառավորվի, ես կուզեմ, որ մենք աղոթքով խնդրենք Սուրբ Հոգու օրհնությունը, Սուրբ Հոգու օծությունը թե խոսքի մեջ և թե աղոթքի մեջ, ամեն։ Երկնավոր Հայր, մենք փառավորում ենք քո Սուրբ անունը, մենք գոհանում ենք քեզանից Աստված ջան, որ դու չեկար աշխարհ, Հիսուս ջան, որ մեզ բարվոք վիճակ տաս, դու չեկար աշխարհ մենակ մեզ մեր հիվանդություններից բժշկելու կամ մեր հոգսերը լուծելու, Աստված ջան, դու եկար, որ մենք կյանք ունենանք, Հիսուս ջան, ոգնի ողորմա Հայր ջան, մենք այս խոսքերը գիտենք, կրկնում ենք, կարդում ենք, Աստված ջան, բայց չլինի, թե մենք այս խոսքերը մեր ձեռքում ունենանք, Տեր, և մենք այս խոսքերից շատ հեռու լինենք, Հիսուս ջան, որ մենք կյանքից հեռու լինենք, Աստված իմ, որ մենք դեռ կյանք մանգալու հետևից լինենք, Հիսուս ջան,
այլ ողորմա որ մենք կյանքին հաղորդն է, որը դու եկել ես աշխարհ Հիսուս ջան, դու քո խոսք ուղարկել ես Տեր, դու քո Սուրբ Հոգին ուղարկել ես, որ այդ գործ մեր մեջ կատարվի Տեր, եւ հիմա որ մեր եղբայրները այսօր խոսք պետքա խոսան Հիսուս ջան, դու իրանց օգտագործես Տեր, դու նրանց բերանը կառավարես, նրանց միտքը կառավարես Հիսուս ջան Տեր, նրանց միջոցով խոսաս մեր սրտերը Տեր ջան, եւ մեզ կյանքին հաղորդանես Աստված իմ Տեր, որ սա ոչ թե այնքան որ խոսք է լինի, որ մենք լսենք ամեն ինչ որ Պաշտամունք մենք լսենք, նայենք Հիսուս ջան, այլ ողորմա, որ մենք պաշտենք եւ հաղորդ լինենք Աստված ջան, եւ երկրի ծառայող եղբայր քրիստոս լորդնես Սուրբ Հոգով լեցնես Տեր, որ փառաբանությունները իրոք հոգուց բխի Տեր, քեզ հաճելի լինի Տեր Աստված, քեզ փառավորի Տեր, եւ մեզ էլ հոգեոր շինություն բարգեւի Աստված, մորդես էս պաշտամունքը Տեր, եւ մեզ էլ լսելու շնորհք տաս Աստված ջան, լսող սիրտ Հիսուս ջան, որ մենք լսելով քո խոսքը մեր սիրտը բաց լինի խոսքի տարաշ Տեր, որ մենք քո խոսքից միտք առնենք Հիսուս ջան, որ քո խոսքը ներգործի ու մեր մեջ աստվածային հավատք բերի Տեր, մեր մեջ կյանքի փոփոխություն բերի Տեր, մեզ քեզ հաղորդանի Աստված ջան, որ դու փառավորվես, մենք գոհանում ենք քեզանից եւ մենք հանձնում ենք օրդնյալ ձեռքերիդ մեջ Տեր, դու օրդնես, դու առաջնորդես ու դու փառավորվես, որտեւ միայն դու ես արժանի փառքերի, փառքը պատիվ է գոհությունը քեզ, փառավորվես Հայրը Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հաց այսօր ալ մեզի տուր, եւ մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, փառքը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր օրհնի եղբայրներ քույրեր, մեր քույրերը երկենք փառաբանեն Տիրոջը, որից հետո այսօր մեր զորավանի տարածքի մեր եղբայրները խոսքի ծառայություն կանեն, աղոթող լինենք իրանց համար էլ։ Մեր քույրերը կերքեն, հետո մեզ հետ կմիանա մեր մասիս եղբայրը զորավանից։ Քույրեր ջան, Տերն օրհնի ձեզ։ Սիրտս հալվեց հոգի,
Գերբով մենք կարողանում ենք հաղորդակցվել իրար հետ եւ մեր սրտի խոսքը փոխանցել ձեզ։ Աստված օգնական իսկապես ամեն մեկիս այս դժվար ժամանակների մեջ, անավանդ Հայաստան աշխարհում եւ Արցախում այս կատարված դեպքերից հետո, Աստված, որ մենք իսկապես կարողանանք ավելի մեր հայացքը դարձնել դեպի իրը, ավելի մեր խնդրված գերենից լինել, մենք իսկապես հաղորդվենք կյանքի հետ, որպեսի այս դժվար օրերի մեջ կարողանանք գոյատևել, կարողանանք իսկապես Աստծո երեսը չկորցնել։ Այս օրերի մեջ ես ճիշտ ասած ունեի լուրջ պրոբլեմներ եւ այսպես էլ ինչ որ Աստված իմ սրտի հետ խոսել է, ես հիմա ուզում եմ որոշ բաներ փոխանցել ձեզ։ Եվ դրա համար ուղղակի կուզենամ կարդալ Թագավորած գրքից մի հատված Դավիթի կյանքի հետ կապված։ Մենք կարդում ենք 27-րդ գլխում, որ Դավիթը իր սրտի մեջ ասում է, որ «Վերջապես օր մսաղուղի ձեռքով կորսվի, ինձ փղշտացուց երկիրը փախչել են, աղեկը չկա, որպեսզի սաղուղից մեղուսը կտրե, ուզիս մեմնալ Իսրայելի բոլոր սահմանների մեջ չփնտրե, այլապես անոր ձեռքեր ազատ»։ Եղբայրներ, քույրեր, մեր հոգևոր ընթացքի մեջ երբեմն լինում է, որ մենք ինքներս ենք որոշում կայացնում, ինքներս ենք մտածում, թե ինչ անենք, որն է մեր համար լավը, որն է ճիշտը, եւ հետագայում անում ենք լուրջ պրոբլեմների մեջ։ Դավիթն էլ ինքը մտածեց, երևի արդեն հոգնել էր սաղողի հետ բոլոր հետապնդումներից, եւ որոշեց, որ ավելի լավ է գնա մի երկիր, Գետի երկիրը, Անկուսի մոտ, որը փղշտացների երկիր էր, եւ այնտեղ իր համար ապրելը կլինի ավելի հեշտ, ապրելը կլինի ավելի լավ, եւ դրա համար ինքը իր սրտի մեջ որոշեց, այսպես գրված է, որ ավելի լավ է գնամ այնտեղ, այնտեղ մնամ, այնտեղ ավելի հեշտ կլինի, սաղուղից չի հետապնդի, բայց մենք գիտենք, որ սիրտը խաբեբաու չարա, եւ ամեն անգամ, երբ որ մենք ապավինում ենք մեր սրտին, ամեն անգամ մենք ընկնում ենք լուրջ պրոբլեմների մեջ, որտեղ մենք խաբում ենք, մենք ճիշտ ճանապարհի չեղում ենք։ Եվ Դավիթ այդպես Անկուսի մոտ, երբ որ մնաց որոշ ժամանակ, պատերազմ եղավ փղշտացիների եւ
İsrailացիների միջև եւ գրված է որ Անկուսը Դավիթին կանչեց եւ ասաց որ պետք է Դավիթը մասնակցի այդ պատերազմին իր մարդկանցով Դավիթն էլ իր համաձայնությունը տվեց բայց եղավ որ փղշտացի նախարարները դեմ եղան որպեսզի Դավիթ Աստված փոխեց կարծես թե նախարարների սրտերը եւ նախարարները դեմ եղան որպեսզի Դավիթ իր եղբայրների հետ պատերազմի եւ ասեցին որ Դավիթ իր մարդկանցով պետք է հետ գան Անկուսի համար թե դժվար էր կարծես թե դա, բայց ասա որ Դավիթը պետք է առավոտ վեր կենա, ուստի առավոտ կանող ելիդուն քո տիրոջը ծառաները, որոնք քեզի հետ եկան, առավոտ կանող ելեք, լուսացածին պես կացեք։ Եվ Դավիթը վեր կացավ եւ իր մարդկանցով գնաց այն քաղաքը, որ Անկուսը տվել էր իրան, Սիկելակը, եւ երեք օր նրան գնացին, Եվ տեսան, որ ամաղեկացիք արավային երկրին ու Սկելակի վրա հարձակվել է։ Եվ Սկելակը զարնելով զանիկա կրակով այրել է։ Եվ հոն եղած կինները գերի առել էին պստիկեն միջև մեծը մարդ մեջ էին վերծուցել, հապա զանուն իրենց հետ տանելով ճամփանին գացել է։ Ու երբ Դավիթ ու իր մարդիկը քաղաքը հասան, ահա անիկա կրակով այրված էր ու իրենց կինները տղակներ ու աղջիկները գերի առված էին։ Ուստի Դավիթ ու իրեն հետ եղող ժողովուրդը ձայներին վերցուցին ու լացին, մինչև որ անոնց վրա ուժ չմնաց լալու։ Եվ Դավիթի երկու կիները Իսրայելացի Աքիոնամ ու Կարմելացի Նաբաղի կինը Աբիգյալ գերի արված էին։ Եվ Դավիթ մեծ տագնապի մեջ էր, քանզի ժողովուրդը զանիկա քարկոծել ուզեր, որովհետև բոլոր ժողովրդին ամեն մեկուն սիրտը կկսկծար իր տղոցը ու աղջիկներու համար, բայց Դավիթ իր տեր Աստծո զորացավ։ Եվ Դավիթ Աքիմելեքի որդուն Աբիաթար քահանային ասավ, եւ թուտը մոտեցուր ինձի, ու Աբիաթար եւ թուտը Դավիթի մոտեցուց։ Եվ Դավիթ տիրոջը հարցուց ուսավ, այս գունդին հետևեն ինամ, անոնց կհասնիմ, ու տեր ասավ անոր, հետևեն գիր, քանզի անշուշտ պիտի հասնես, ու ամեն բանը պիտի ազատես։ Եվ արդյունքում մենք տեսնում ենք, որ Դավիթը իսկապես Իր հետ եղած մարդկանցով 600 հոգով գնացին, 200 ու մնացին հեղատի մեջ, 400-ով հասավ, ազատագրեց ամեն բան, ինչ որ տարել էին, այդ ավարը բոլորը հետ բերեց, և կատարվեց Աստծո խոսքը, որ Դավիթին ասավ, որ ամեն բան պիտի ազատես։ Ես ուզում եմ եղբայրներ, քույրեր, որ մենք ուշադրություն դարձնենք Դավիթի կյանքի այս էտապի վրա և փորձենք հասկանալ երկու բան։ Նրանք շատ խիստ տագնապի մեջ էին։ Ամեն մեկի սիրտը կսկծում էր իր կործրածի համար, իր տղոց ու աղջիկներու համար, բայց գրված է Դավիթը իր տեր Աստծո զորացավ։ Ավակույտը սկսելուց առաջ մենք լսեցինք Կարեն եղբոր ասածը, որ Երանի թե այնպես լինի, որ Աստված այսօր օգտագործի իր խոսքը, որպեսզի ամեն մի իր զավակը զորանա, զորանա ումով, զորանա իր տեր Աստուծո։ Զորանա, որովհետև այսօր իսկապես կարիք կա, եթե մենք չզորանանք, եթե Աստծո խոսքը մեր մեջ չներգործի, մենք չզորանանք, մենք հնարավոր է չկարողանանք դեմ դնել այն մեծ փորձություններին, որ եկել է մեր վրա։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել այն խոսքերը, որ Աստված Հեսուին ասեց։ Մենք Հեսուի գրքի մեջ կարդում ենք, 5-րդ Հեսու առաջի գլուխ 5-րդ խոսքից։ Առաջի գլուխ 5-րդ խոսք։ Քո կյանքիդ բոլոր օրերուն մեջ մարդ մը չկարինա քեզի դեմ դնել, ինչպես Մովսեսի հետ էի, քեզի հետ էլ այնպես պիտի լա։ Քեզ պիտի չթողում, ու քեզ անտես պիտի չնեմ։ Զորացիր ու քաջասիր տեղիր, քանզի այս ժողովրդին դու պիտի ժառանգեցնես այն երկիրը, որու համար ասոնց հայրերուն երդում բրի ասոնց տալու։ Միայն թե զորացիր ու խիստ քաջ եղիր, որպեսզի իմ ծառայիս Մովսեսի բոլոր քեզի պատվիրած օրենքը պահես ու ունես, անկե աշ կամ ձախ կողմ չխոտորիր, որպեսզի քո ամեն երթալու տեղը հաջողություն գտնես։ Այս օրինակ գիրքը քո բեռներ չզատվի, հապա գիշեր ցերեկ անոր վրա մտածես, որպեսզի բոլոր անոր մեջ գրվածները պահես ու կատարես, քանզի այն ատեն քո գործերը առաջ կտանես և այն ատեն հաջողություն կգտնես։ Ահա քեզի կպատվիրին,
զորացիր ու փաճասիր դեղիր, մի վախենար ու մի զարուրիր, քանզի քո ամեն երթալու տեղերը քո Տեր Աստվածը քեզի հետ է։ Եղբայրներ, քույրեր, ինչպեսի հրաշալի խոսում ա Աստծո կողմից տրված մեզ. Զորացիր ու քաջասիր տեղիր, մի վախենար, մի զարուր, քանզի քո ամեն երթալու տեղերը Տեր Աստվածը քեզի հետ է։ Որ պայմանների դեպքում ա Աստված իսկապես մարդու հետ։ Աստված պատվիրեց Սողոմոնին նույնպես նույն ձևով, եղբայրներ, քույրեր։ Աստված Սողոմոնին ասավ, եթե հորը դավթի նման քայլես, հորը դավթի նման իմ առջևս լինես, ես միշտ քո հետ եմ և քո աթոռից ոչ մի բան չի պակասի։ Միայն նույն պատվերը, Աստված տվեց նաև Սողոմոնին։ Օրինակ գրքի բոլոր խոսքերը, Եվ երբ որ թագավոր պետք է ընտրվեր, գրված ավորորինած գրքի այս խոսքերը պետք է գրվեին եւ թագավորի գլխի տակ պետք է դրվեին եւ ամեն ժամանակ թագավորը պետք է այդ խոսքերը կարդալ եւ վարվեր այդ խոսքերի համեմատ։ Եվ ամեն ժամանակ, երբ որ մարդը իսկապես Աստծո խոսքը ամուր ա բռնում, Աստծո խոսքը ամենաբարձր տեղում ա դնում իր կյանքի մեջ, խոսքը ներգործում ա մարդու մեջ, Եղբայրներ, քույրեր, այդ խոսքը զորացնում ա մարդուն։ Պողոս Առաքյալին Աստված ասավ, քո տկարության մեջ ա ինձ զորությունը։ Մենք այսօր իսկապես պետք տեսնենք մեր տկարությունը եւ պետք տեսնենք Աստծո զորությունը։ Մենք պետք իսկապես կարողանանք զորանալ մեր Տեր Աստծուն։ Աստված տվել ա հաղթություն, եղբայրներ, քույրեր։ Աստված այդ հաղթությունը ինքն ա աչի վրա կատարել եւ այդ հաղթությունը այսօր հավատքով պետք է ամեն մեկիս տրվի։ Մենք պետք է կարողանանք զորանալ մեր Տեր Աստծո մոտ։ Ես պատկերացնում եմ Դավիթի վիճակը, երբ որ ինքը այդ տագնապի մեջ էր, ինքը այդ բոլոր ժողովրդին կերակրել էր տարիներ շարունակ, ինքը պահել ու պահպանել էր այդ ժողովրդին, եկել ա պարագա, որ այդ ժողովուրդը ուզում ա քարկոծել Դավիթ, որտեղ իրանք տրել են նյութական մեծ վնասներ, կրել են ասենք սրտի կսկից ունեին իրենց տղոց ու աղջիկների համար։ Բայց այդ վիճակի մեջ Դավիթը չի փորձում ինչ որ մարդկորեն բաներ անել։ Դավիթը գրված է իր Տեր Աստծով զորացավ։ Ինչպես է զորանում Դավիթը իր Տեր Աստծով։ Դավիթի կապը Աստծու հետ ուղիղ էր։ Դավիթը տարիներ շարունակ, եղբայրներ, քույրեր, ինչպես ինքն է նկարագրում իր եւ մանկությունը եւ պատանեկությունը եւ ամեն բան, ամեն բանի մեջ կարծես Աստված ներկա էր Դավիթի կյանքի մեջ։ Ինքը անմիջապես հասկացավ, որ իր երեսը պետք է դառնա դեպի իր Տեր Աստծո եւ զորացավ իր Տեր Աստծո մոտ։ Եվ որպես հետևանք այդ զորության ինչ ա կատարում Դավիթը, գրված ա Աքիմելեքի որդուն Աբյատար քահանային ասավ, «Եփուտը մտեցուր ինձ»։ Աբյատար Եփուտը Դավիթի մտեցուց։ Եվ Դավիթ տիրոջը հարցուց ասավ, «Այս գունդին հետևեն էինա, անոնց կհասնիմ»։ Ու Տերը ասավ անոր, «Հետևի ընկեր, քանզի անշուշտ պիտի հասնես ու ամեն բան պիտի ազատես»։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ ամեն մեկս փորձենք մեզ դնենք այդ իրավիճակի մեջ։ Երբ որ մենք եկել ենք, տեսել ենք ոչ մի բան չկա, ամեն բան վառված, կրակով այրված, եւ մնացածը գերի տարված, չգիտենք այդ գերիների վիճակը, չգիտենք, ասենք, ինչ են արել նրանց հետ, ինչպես են վարվել, ինչպես հիմա մեր գերիների հետ, չգիտենք ինչպես են վարվում, ինչ են անում, եւ մենք անմիջապես ինչ որ բան կնախաձեռնենք, անմիջապես մարդկորեն կմտածենք, մեր ուղեղը գործի կդնեինք, մեր հաստատողությունը գործի կդնեինք եւ մենք կփորձենք ձեռնարկել ինչ որ բաներ։ Այսօր էլ իրականում այդպես է կատարում շատ բաների մեջ։ Այսօր փոխանակ մենք իսկապես Եփուտը մոտեցնելու, փոխանակ մեր աղոթքը առաստված ուղղելու, փոխանակ Աստծո հարցում անելու, փոխանակ իսկապես ամեն բանի մեջ Տիրոջ երեսը քնտրելու, փոխանակ ինչպես իմ հետևում գրված ա Աստծո անվան տարատեսակները, գրված անոր անուն տրվեցավ սքանչելի խորհրդակից, խաղաղության իշխան, ավիտենականության հայր,
երկրորդը գրված է խորհրդակից։ Ինչքանով ենք մենք այսօր խորհրդի նստում մեր Աստծո հետ, սիրելի Աստծո ժողով։ Որտեղ որ կլնես, արբերություն չկա մեր փոքր Զորավան գյուղում կամ Ամերիկայի ամենամեծ քաղաքներից որևէ մեկում, ինչքանով ես դու խորհրդի նստում Աստծո հետ, ինչքանով ա քո լավ ու վատ վիճակների մեջ Աստված միջամտում իմ քո կյանքի։ Եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է, որ այսօր իսկապես մենք կարողանանք հարցում անել Աստծուն և սպասել նրա պատասխան։ Մենք երբեմն մեր աղոթքները անում ենք և առանց պատասխան սպասելու մտածում ենք, որ Աստծուն հաճոչ է մեր աղոթքը, Աստված չի ուզում պատասխանի, Աստված միգուցե անտես արի ինձ, բայց իրականում այդպես չի։ Իրականում սիրելի Աստծո ժողովուրդ, Աստված միշտ ականջը ծռած իր զավակի աղոթքին է սպասում, և Աստված ուզում է պատասխանի իսկապես։ Երբ կպատասխանի, այդ արդեն ինքը սուվերեն է և ինքը գիտի մեր ամեն բանը ժամանակին և վայելու չանելը։ Բայց ես ուզում եմ, որ մենք իսկապես նայենք, որ երբ որ ինքը հարցում անում իր կախվածությունը Աստծուց ինչքան է, գնամ թե չգնամ, որ մեկս սիրելի Աստծո ժողովուրդ ես հարց էսպես կտայի, գնամ թե չգնամ, մենակ կարող է տալ այն մարդը, որը որ բացարձակ կախում ունի իր Աստծուց, որի կյանքը ինչպես կարա եղբայրը ասավ, արդեն տերն է, որը ճարել է նրան, ում որ պետք է վստահի ամեն բան, իր ավանդը մնացած ամեն ինչը։ Դրա համար ես ուզում եմ, որ իսկապես այսօր ամեն մեկս կարողանանք իսկապես մեր հայացքը ուղղել դեպի մեր Աստծուն, ամեն ժամանակ կներեք, ամեն ժամանակ երեխայի նման կախված լինենք մեր Աստծուց, մեր կապը ամեն ժամանակ լինի մեր Աստծո հետ, որտեղ եթե մենք հարցնում ենք, գնամ թե չգնամ, Աստված իսկապես իր կամքի համեմատ է տալիս լուծումը։ Հիմա ես մտածում եմ, եթե հանկարծ Աստված ասեր մի գնա, Դավիթ ինչ կաներ, Աստված չէր գնա, որտեղ Դավիթը ամբողջովին իրար միշտ Աստծո ձեռքերի մեջ էր գցում։ Եղբայրներ, քույրեր, խոսքը գիտենալը միայն բավարար չի, միայն ուղեղով գիտենալը, հասկանալը բավարար չի, մեզ պետք է այդ խոսքը հայտնվի, մեզ պետք է բացվի այդ խոսքը, և եթե չբացվի, մենք ուղղակի միայն կիմանանք տառը։ Ես ուզում եմ ուղղակի Աստծո բարքի համար ասել, ես այն հոգևոր մարդկանցից մեկն եմ, որոնք ես պատերազմի ժամանակ ունեցան կորուստներ, և իմ զավակն էլ, ասենք, ննջեց, և ասենք այդ հուարտավորության օրը, որ պետք լիներ, ես առավոտ շուտ միայնակ գնացի գերեզման, որտեղ պետք է լիներ հուարտավորությունը, և երբ որ աչքս ընկավ գերեզմանի այդ փոսին, գիտեք շատ անգամ ես խոսացել դրա մասին, շատ անգամ եմ վկայել, որ գերեզմանները պետք է բացվեն, գերեզմանները պետք է տան իրենց մեռելները, որովհետև հողը պետք է հնչի և պետք է արություն լինի, բայց այդ պահին իսկապես Աստծո խոսքը ինձ բացվեց և ես ասեցի, ով գերեզման, դու չունես հաղթություն, դու չես կարող ինձ ավակին պահել, ինչքան էլ ուզենաս, ինչքան էլ ցանկանաս, միևնույնը դու չես կարող իմ ձավակին պահել քո մեջ, որովհետև հրեշտակապետի փողը պետք է հնչի և պետք է գերեզմանները բացվեն, այո դու պետք է բացվես և պետք է իմ ձավակը հարություն առնի։ Երբ որ խոսքը բացվում է մարդու, սիրելի Աստծո ժողովուրդ, մարդու միջև առաջանում է կենդանի հավատ, մարդու մեջ առաջանում է այն կյանքի հետ եղած հաղորդությունը, որ Աստված խոստացել է, այո Տերը, եթե խոստացել է, որ պետք է հարություն առնի իմ ձավակը, ինչքան էլ ուզում է ինձ խապեն, փոխեն, չգիտեմ ինչ ուզում անեն, միևնույն է, ինչ չեն կարող ասել, որտեղ տիրոջ խոսքը հայտնվել է։ Այսօր ուզում են, որ իսկապես Աստծո խոսքը հայտնվի ամեն մարդու, Աստծո խոսքը հայտնվի և ոչ թե մարդը խոսքը իմացող լինի, այլ խոսքը կատարող, դրան վստահող, հավատացող, այդ խոսքը կատարող մարդու։ Տերը օգնական լինի ամեն մեկի, սիրելի Աստծո ժողովուրդ։
Մենք չենք սովորացնում, մենք չենք ուզում սովորացնել։ Մենք ուզում ենք մեր հետ կատարված ուղղակի փոխանցել ամեն մի հոգու։ Դրա համար իմ խնդրվածքն է, իմ սրտի ցանկությունն է, որ այսօր ամեն մի հավատացյալ, ամեն մի հոգևոր ամուր կապվի Աստծո խոսքի հետ։ Ամեն մեկ իսկապես իր սեղանի գիրքը դարձնի Աստծո խոսքը, որտեղ եթե մենք ուզում ենք Աստծուն քնտրել, Եսայի մարգարեն ասում է, որ Աստծուն գրքերի մեջ պետք է։ Տիրոջը գրքի մեջ պետք է քնտրել։ Այսօր կապը Աստծո խոսքի հետ կտրվել է շատերի մոտ։ Շատերը միայն ինտերնետով, ուրիշների քարոզներով, չգիտես ինչով են միայն կարծես թե Աստծու հետ կապվում, բայց իրական կապը Աստծո խոսքի մեջ Աստծուն քնտրելն է։ Թող Տիրոջ արունը փառավորվի, ես չեմ ուզում շատ երկարացնել, ուզում եմ, որ այն ինչ որ Դավիթը իր կյանքի մեջ ցույց տվեց մեզ, նախ պետք է ամեն իրավիճակների մեջ զորանալ։ Ես հիմա մեր բոլոր քույր եղբայրներին, որոնք ունեցել են կորուստներ, որոնք ունեցել են սրտի կսկից, որոնք ցրել են հարազատներ այս պատերազմի մեջ, ես հորդորում եմ մի բան, սիրելի Աստծո ժողովուրդ, մեզ պետք է զորանալ։ Մենք պետք է զորանալ ոչ թե ֆիզիկապես, ոչ թե չգիտեմ ինչպես հայտարարում են զենքերով եւ այլ ուրիշ բաներով, մենք պետք է զորանալ մեր Տեր Աստծո, մեր երեսը պետք է դառնա դեպի մեր Աստվածը, հայ ազգի երեսը պետք է դառնա դեպի իր Աստվածը։ Միայն Աստված կարող է լուծել հարցեր այս տարածքային չգիտեմ մնացած բոլոր բաների մեջ։ Դրա համար հորդորում եմ, հորդորում եմ մեզանից բռնցրած բոլոր Ամերիկայի ժողովրդին, մեր ժողովրդին, այն մնացած բոլոր տեղերը, որտեղ որ մեր քույր եղբայրները կան, աղոտ կանենք, Աստծո երեսը փնտրենք, Աստծո անունը կանչենք, որպեսզի Տերը իսկապես Հայաստան աշխարհի մեջ կատարի այն, ինչ որ մենք հավատում ենք Եսայի 35-րդ գլխի մեջ գրված է. Ոգևոր արդյունություն լինի, ոգևոր աճ լինի, ամեն բանի մեջ ծաղկի, ոգևոր Հայաստանը բարգավաճի։ Թող Տիրոջ անունը փառավորվի, շնորհակալ ենք կրկին անգամ այս հնարավորության համար։ Տեր նորդնի Մասիս աղբեր ջան, աղոտ քանենք, աղոտ քարա մեր համար, Տեր նորդնի աղբերես։ Աղոտ երկնավոր հայր, մենք փառավորում ենք սուրբ Պարոն Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից Տեր Աստված, մեր կյանքի հետ պատահած ամեն բաների մեջ, որովհետև հավատում ենք, որ դու արդար ես, որ բոլոր ճանապարհների մեջ դու արդար ես Տեր Աստված, և դու անչափ շատ ես սիրում մեզ Տեր, ես հավատում եմ, որ դու անչափ շատ ես սիրում մեզ Տեր Աստված, և շատ ավելի շատ ես սիրում իմ զավակին, որին տարար Տեր Աստված, կան ես էի սիրում։ Դրա համար խնդրում եմ Տեր, խնդրում եմ առաջինը իմ անձի համար, որպեսզի իմ երեսը ամեն ժամանակ ուղղվի դեպի քեզ, որպեսզի իմ կյանքի բոլոր պարագաների մեջ երբևէ չկասկածեմ քո սիրո վրա, երբևէ չմտածեմ, որ դու անտես ես արելին, մեջ կառուցիր կենդանի այդ հավատքը, խոսքի դրա հաստատված, և խնդրեմ նաև բոլոր մեր հայ ազգային բոլոր հոգևոր հավատացյալների համար, որոնք ունեցել են կորուստներ Տեր, դու էլ այցելես նրանց, մխիթարես քո Սուրբ Հոգով, մխիթարես և օգնես, որ ամեն մեկ իսկապես զորանա քեզանով, զորանա և սատանայի ամեն մեկ ցանկին դեմ դնի քո խոսքով Տեր Աստված, ուշնիր հայ ազգը Տեր, ուշնիր և մեր հայ ազգը դարձրու դեպի քեզ, Տեր Աստված այսօր ժամն է, պահն է իսկապես, այս օրհասական վիճակի մեջ, ինչպես Դավիթը Տեր Աստված այդ օրհասական վիճակի մեջ զորացավ քեզնով և քո երեսը փնտրեց և իր աղոթքը դեպի քեզ դարձրեց, այսօր էլ մեր հերթնա Տեր, որ այս օրհասական պահին ամբողջ ազգով դառնանք քեզ, քո երեսը փնտրեք, Պարոնը կանչի և առաջինը եկեղեցին դառնի, առաջին ամեն հավատացյալ հոգևոր անի Տեր, որովհետև դու առաջինը եկեղեցուց ես պահանջում Տեր, դրա համար խնդրում եմ Տեր, առաջինը մեր մեջ ներգործես, անօգուտությունը մի կողմ դնելով, անհանգստությունը ամեն մեկի սրտերի մեջ դնելով, Տեր Աստված, որ մենք աղոթքով աղաչանք բարձրացնենք քեզ, անունդ փառավորվի Տեր, ես հավատում եմ, որ դու շատ-շատ ես սիրում այս ազգը Տեր, պահել ես մինչև հիմա, այն պահելու ես սրանից հետո Տեր, որտեղ մեր ուժի կարողության չափով չի, որ մենք կարողանում ենք մնալ քո մեծ սիրո պատճառով, որ միջև հիմա կամ եթե հարատևենք, թող անունդ փառավորվի Տեր, ոչ մի հետագա ընթացքը,
Եղբայրներիս, որոնք այսօր լսում են Տեր, օրհնի նրանց Տեր Աստված եւ աճեցրու զորացրու Տեր, խոսքիդ մեջ աճեցրու զորացրու, որպեսզի քո Սուրբ անունը ամեն բանի մեջ փառավորվի, մեծարվի, որին միշտ արժանի ես, Այր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, Ամեն։ Տերն օրհնի ասի Սահբա ջան, Տերն օրհնի քեզ, Աստված օրհնի զորացնի եւ փառք Հիսուսին, որ Աստծո դուք մխի թարվել եք եւ այսօր կարողանում եք դուք եւ ուրիշներին մխի թարեք, Տերն օրհնի քեզ աղբերս։ Ամեն։ Եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, մեր քույրերը, մեր Լիլիթ քույրը երկերքեքը փառաբանի մեր տիրոջը, որից կներեք, որից հետո մեզ հետ կմիանա մեր Սերոջ եղբայրը Զորավանից։ Լիլիթ քույր ջան, Տերն օրհնի քեզ։ Ձեզ էլ երգենք միասին 413 համարի երգը։ Ջրին օփեր որ գնաց աղբյուրից է բխում ծարավ է ես քո խոսքին օփեր դու ես հավիտյան կյանքի խոսքեր ինչպես եղ ջրում ջրի վտակներին է փափագում Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Ինչպես ջրերում ջրի վտակներին է փափագում Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Կարավ եմ ես քո խոսքին ովտեր որ ունի սիրո Զարավ եմ ես քո ջրին օդեր Ագեցրու ինձ քո գենաճրում Ինչպես եղ ջրում ջրի վտակներին է փափագում Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Վտակներին է փափագում Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Այնպես իմ սիրտը քեզ ովտեց Ամեն, ամեն, Տերնոր Լիլիթ քոչ Եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, մեզ հետ կմիանա մեր Սերոջ եղբայրը Զորավանից, Սերոջ աղբայր ջան, խաղաղություն քեզ, Տերն օրհնի քեզ աղբերս. Թող Տիրոջ անունը փառավորվի ամեն բանից առաջ, քույրեր, եղբայրներ, ես ուզում եմ շարունակել այս միտքը, որ մեր Կարեն եղբայրը կարդաց պաշտամունքից առաջ, այո, ու մեզ հարց տան, մենք ինչ ենք խնդրում, եղբայրը կարդաց, որ Սուրբին, արդարին, ինչ արեցիք, խնդրեցիք, որ մի մարդասպան շնորհեց ձեզ, իսկ կյանքի առաջնորդին սպանեցիք, այո, կյանքի առաջնորդին, որ պետք է խնդրեիք, որ պետք է հուսայիք, որ պետք է ապավինեիք, դուք ինչ արեցիք, խաչը հանեցիք. Բայց Աստված ինչ արեց, որին Աստված մեռելներից հարություն տվավ, որի վկաներն ենք մենք։ Իրոք շատ կարևոր է այս խոսքը, քույրեր եղբայրներ ջան, որ մենք կյանքի առաջնորդին նայենք, որովհետև Աստված կյանքի առաջնորդին, այո, եղբայրս ինչպես ասեց, գերեզմանը չունի այդ հաղթությունը,
Մեռելներից հարություն տվավ, հարկ Տիրոջը, հյուրեր եղբայրներ, որ մեռելներից հարություն տվավ կյանքի առաջնորդին, և ամեն նրան հավատացողները պետք է նաև հարություն առնեն, փող Տերը փառավոր։ Այո, այս սքանչելի խոսքն է, այս մխիթարիչ խոսքն է, որ հավատացյալներին մխում է ինչի, մխում է համարձակության, հյուրեր եղբայրներ։ Ես ուզում եմ այսօր, ինչքան որ Տերը գտա, միասին Սուրբ Գրքից նայենք, այո, եղբայրը խոսեց Դավիթի մասին, մենք տեսնում ենք 17-րդ գլխում, առաջի թագավորած գիրք 17-րդ գլխում, մենք տեսնում ենք մի պատերազմի առաջ էին կանգնած և սաղողից բռնցրած բոլոր զորքը վախի ու տագնապի մեջ էր, բոլորս ենք այդպիսին։ Եթե մեր մեջ չկա Աստծո խոսքի այդ հայտնությունը, այդ հաստատությունը, իսկ այդ փոքրիկ 17 տարեկան Դավիթի սրտի մեջ որտեղից էր այդ համարձակությունը, որտեղից էր այդ ուժը, քույրեր եղբայրներ, մենք կարդում ենք 17-րդ գլուխ 37 համարի մեջ։ Եվ Դավիթն ասեց. Եհովան, որ առյուծի և արջի ձեռից ինձ ազատեց, այս փղշտացի ձեռիցն էլ կազատեի, հարկ Տիրոջը, քույրեր եղբայրներ։ Այո, Դավիթ թագավորի այն ժամանակ Դավիթ պատանիի հույսը, ուրախությունը, մղիչ ուժը ինչներ, որ Եհովան, որ ինձ ազատեց արջից ու առյուծից, այս անթլպատ փղշտացիից էլ ինձ ինչ կանի կազատի։ Դրա համար, այո, մեր մղիչ ուժը մենք պետք է տեսնենք ովը, որտև մենք էլ ենք մարդ, մենք էլ կվախենանք, երբ որ այդ զորքը տեսնենք, մենք էլ կվախենանք, երբ որ Գողիաթի տեսքը տեսնենք, բայց մենք եղբայր ինչպես կարդաց, մենք չպետք է նայենք այդ երևույթին, այլ պետք է մենք խնդրենք կյանքի առաջնորդին, թող Տերը իրոք մեզ ողորմություն անի։ Այո, այդ մղիչ ուժն էր, որ տանում էր Դավիթին, թող Տերը փառավորվի։ Ես ուզում եմ մենք հիշենք Պետրոս առաքյալին, Հիսուս Քրիստոսի աշակերտի, մենք նայում ենք Ուկասի ավետարանի մեջ, 22-րդ գլխում մենք կարդում ենք այս մասին 31-32 համարների մեջ, որ Տերը ասեց. Սիմոն, Սիմոն, ահա Սատանան ձեզ ուզեց, որ մաղեց հորենի պես, բայց ես աղաչեցի քեզ համար, որ քո հավատքը չպակսի, և դու երբ որ դառնաս, եղբայրներիդ հաստատիր։ Այո, այս ժամանակ Պետրոսը չընդունեց այդ միտքը, որ ինքը պետք է ուրանա, ովը ուրանա, ես չեմ ուրանա։ Եվ մենք տեսնում ենք դա 57-58 խոսքերի մեջ, նույն գլխի մեջ, որ մի աղախնի առաջ Պետրոսը, մենք տեսնում ենք 3 անգամ ուրանում է, կարդում ենք այդ տեղերը, ուրեմն մի աղախին տեսնելով 56 համարից եմ կարդում նույն գլխի, մի աղախին տեսնելով նրան լույսի մոտ նստած, դիտեց նրա վրա և ասեց, սա էլ էր նրա հետ, բայց նա ուրացավ և ասեց, ով գին, ես նրան չգիտեմ, և քիչ մի հետո ուրիշը տեսավ նրան և ասեց, դու էլ նրանցից ես, Պետրոսն էլ ասեց, ով մարդ չեմ, և մեկ ժամի չափ էլ անցավ, մեկ ուրիշը վիճում էր և ասում, ճշմարիտ, որ սա էլ նրա հետ էր, որտև գալելյացի է, Պետրոսն էլ ասեց, մարդ, ես չգիտեմ, թե դու ինչ ես ասում, և իսկույն նա դեռ ասելից ավը խոսեց, և Տերը դարձավ, մտիկ տվավ Պետրոսին, և Պետրոսը հիշեց Տիրոջ խոսքը, որ ասեց նրան, թե մինչև հավը խոսելը 3 անգամ ուրանաս ինձ, Պետրոսը դուրս գալով դառնապես լացավ։ Հյուրեր եղբայրներ, մենք ոչ թե Պետրոսին դատելու համար, այլ մենք մեզ բռնացնելու համար, որ մենք ունենք այս նույն բնությունը, որ եթե մեր մեջ Աստծո խոսք, այո, ինչպես եղբայրս կարդաց, եթե Աստծո խոսքը մեր մեջ չկա այդ հաստատությունը, մենք հաստատված չենք Աստծո խոսքի մեջ, մենք ուղղակի լսել ենք Աստծո խոսքի մասին,
Մենք նույն սիրտ ունենք, նույն վախկոտ սիրտ ունենք, եւ մեր մեջ չկա այդ համարձակությունը, եւ չփնտրենք մեր մեջ այդ համարձակությունը։ Այդ համարձակությունը, այդ մղիչ ուժը ով է տալիս։ Տեր Հիսուսն է տալիս։ Մենք կարդում ենք Գործ կառաքելոց 4-րդ գլուխ 13-րդ համարի մեջ հենց նույն Պետրոսի մասին, որ կարդում ենք այն ուրացով Պետրոսի մասին, մենք այլ բան ենք հիմա կարդում, մենք այլ բանի ենք հանդիպում, որ ձերագույտի առաջ, երբ որ հալածանք էր եղել, ամբոխի առաջ Պետրոսը կանգնում էր եւ առանց վախի դավանում էր, դա որտեղից, դա նրանից է, որ Պետրոսը իր մեջ Աստծո խոսքի հաստատությունն էր, եղբայրս ինչպես ասեց, Աստծո խոսքը իր մեջ բարձր տեղ էր գրավում, հավատքով էր ընդունված։ Ես կարդամ այդ խոսքը, որ ամբոխը ինչ նկատեց Պետրոսի մեջ, եւ Պետրոսի եւ Հովանեսի համարձակությունը տեսնելով եւ գիտենալով, որ առանց ուսմունքի եւ տգետ մարդիկ են, զարմանում էին, միայն ճանաչում էին նրան, որ Հիսուսի հետ է, թող Տերը փառավորվի։ Այո, Պետրոսի, Հովանեսի համարձակությունը տեսնելով, ես ուզում եմ մենք այդ խոսքը կարդանք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասեց Հովանեսի ավետարան 2-րդ գլուխ 22-րդ համարի մեջ, մենք կարդում ենք. Արդ երբ որ նա մեռելների միջից հարություն առավ, նրա աշակերտները հիշեցին, թե նա ասեց նրանց այս բանը, եւ հավատացին կրկին, եւ այն խոսքին, որ ասեց Հիսուսը։ Այո, մենք կարդում ենք այս խոսքերը, երբ որ նա մեռելների միջից հարություն առավ, նրա աշակերտները հիշեցին, այսինքն նրա աշակերտները գիտեին, բայց իրանց մեջ այդ համարձակությունը երբ եղավ, թե երբ որ նա մեռելների միջից հարություն առավ, արդեն ճանաչում էին ոչ թե ուղղակի հրաշքներ կատարող, մեռելներից հարություն տվող, կաղերին բժշկող, քույրերին տեսություն տվող Հիսուսի, այլ մեռելներից հարություն առած Հիսուս Քրիստոս, ինչպես եղբայրս էլ աղոթքից առաջ կարդաց, որ այն դուք այն սուրբին արդարին ուրացաք եւ խնդրեցիք, որ մի մարդասպան շնորեցես, իսկ կյանքի առաջնորդին սպանեցիք, որին Աստված մեռելներից հարություն տվավ, որի վկաներ ենք մենք։ Այո, Պետրոս առաքյալը ասում է, որ որի վկաներ ենք մենք, եւ մեռելներից հարություն տվավ, այդ հարության զորությունն է, որ ամբոխի առաջ, ամեն բանի առաջ կանգնելիս մղումա հավատացյալին, ինչի համարձակության, թող Տիրոջ անունը փառավորվի, գրեր եղբայրներ։ Ես ուզում եմ մի շատ կարևոր բան մենք ուշադրություն դարձնենք Սերնացանի առագի մեջ, Օգոստոսի ավետարան 8-րդ գլուխ 5-րդ համարի մեջ եւ 13-րդ գլուխ Մաթեոսի ավետարանի 19 խոսքերն եմ ուզում կարդալ։ Տեսեք, այստեղ ասում է. Եվ երբ որ մեզ բազմություն էր հավաքված, եւ ամեն մեկ քաղաքից նրա մոտ եկան, առակով ասեց. Սեր ցանողը դուրս գնաց իր սերմը ցանելու, եւ նա սերմելիս, որը ճանապարհի մոտ ընկավ, եւ փոխվեցավ, եւ երկնքի թռչունները նրան կերան, այսինքն ոտնակող եղավ։ Ես ես ձև եմ հասկացել, որ այն խոսքը, այսինքն Աստծո խոսքի մասին էր, Սերնացանի առակը Աստծո խոսքի մասին էր, որ ոտնակող եղավ, ուրեմն երկնքի թռչունները այդ կերան։ Դա ծորենի մասին չէր ուզում հասկացնել, այլ Աստծո խոսքի մասին, որ ոտնակող է լինում, թե քո մեջ այն հավատքա դարել, քո կյանքնա դարել, եւ դարձյալ Մաթեոսի ավետարանի մեջ ենք կարդում 13-19-ի այն ամենից, որ արքայության խոսքը լսում է եւ չէ իմանում, Բերութի թարգմանության մեջ գրած է, միտք չի առնում, գալիս է չարը եւ հափշտակում նրա սրտի մեջ սերմածը, սա է ճանապարհի փոստելնված։ Այո, հափշտակում տանում է
Գոր սերմերը, գրեր եղբայրներ, գոր սերմերը, արքայության խոսքը, որ խոսքն է տանում, այն, որ լսում ենք և միտք չենք առնում, այն, որ մեր կյանքը չի, այն, որ մեր հավատքը չի, այդ է տանում, այն, որ ոտնակող եղած է, այդ է տանում. Ես ուզում եմ մենք հիշենք Սամվել Մանուկին, առաջի թագավորած, երրորդ գլուխ առաջի համարի մեջ, մենք կարդում ենք այս իրավիճակը, ինչի համար եմ ուզում ես կարդան, որովհետև մենք էլ կարիք ունենք, որպեսզի Աստծո խոսքը հայտնվի մեր կյանքում և բարձր տեղ գրավի մեր կյանքի մեջ։ Եվ կարդում ենք առաջի թագավորած երրորդ գլուխ առաջի համարը պիտի կարդամ և 19-րդ խոսքը։ Եվ Սամվել Մանուկը հեղի առաջին տիրոջը ծառայություն էր անում, և այն օրերը տիրոջ խոսքը հազվագյուտ էր, հայտնի տեսիլ չկա։ Իհարկե ժամանակի առումով ես ամբողջ գլուխը չեմ ուզում մենք նայենք, բայց եթե այս գլխի մեջ մենք ուսումնասիրենք երրորդ գլուխ առաջի թագավորած, մենք ինչի ենք հանգում, որ Սամվել Մանուկը քնում և արտանում էր որտեղ, այնտեղ, որտեղ ուխտի տապանակն էր, այնտեղ Աստծո տաճարի մեջ, այնտեղ էր գիշերցերեք քնում և արթնանում, և մենք կարդում ենք, որ տիրոջ խոսքը հազվագյուտ էր, հայտնի տեսիլ չկա։ Այն ժամանակ, երբ որ ծառայություն էր լինում տաճարում, այն ժամանակ, երբ որ ամեն արարողությունները կատարվում էր, բայց գրված է, տիրոջ խոսքը հազվագյուտ էր, հայտնի տեսիլ չկա։ Թող Տերը իրոք մեզ ողորմություն անի, և այս իրավիճակի մեջ մենք տեսնում ենք մի մանուկի, որ իր սիրտը պատրաստել էր տիրոջ համար։ Այո, ես ես բառն եմ ասում, նա պատրաստել էր իր սիրտը տիրոջ համար։ Եվ մենք կարդում ենք 19-րդ խոսքը, քույրեր և եղբայրներ, և Սամվելը մեծացավ, և Տերը նրա հետ էր, և իր բոլոր խոսքերից մեկը գետինը չգցեց։ Ահ տիրոջը։ Այո, Սամվել Մանուկը մեծացավ, Տերը նրա հետ էր, և իր բոլոր խոսքերից մեկը գետինը չգցեց։ Եվ հետևանքը, արդյունքն եմ ուզում կարդամ։ Եվ Դանից մինչև Բերսաբե բոլոր Իսրայելը իմացավ, որ Սամվելը հաստատված է տիրոջը համար մարգարել։ Այո, քույրեր և եղբայրներ, այն ժամանակ ոչ ռադիո կար, ոչ էս ինտերնետ կաբերը կար, բայց Դանից մինչև Բերսաբե բոլոր Իսրայելը իմացավ։ Քույրեր եղբայրներ, ինչպես իմացավ, Աստծո խոսքը ունի իր մեջ այդ մեծ զորությունը։ Թող Տերը օգնական լինի մեր աղոթքը, որ Տերը իրոք ողորմություն անի, որ Աստծո խոսքը մեր մեջ աճի, զորանա։ Այո, այն ժամանակ մենք կարդում ենք առաջի թագավորած գրքի իրավիճակների մեջ, որ հեղի քահանաները չար զավակներ էին, տիրոջը չէին ճանաչում, և այդ ծառայություն էր մատուցվում, բայց Սամվելը բացել էր իր սիրտը տիրոջ առաջ, ես ես խոսք ասեցի, պատրաստվել բառը, որովհետև ուզում եմ կարդամ 7-րդ գլխում առաջի թագավորած 3-րդ համարը, որ Սամվելը կոչ է անում Իսրայել ժողովրդին քրշտացնելը իրանց նեղելուց առաջ, կոչ է անում, հորդորում է այս խոսքը։ Այն ժամանակ Սամվելը Իսրայելի բոլոր տան հետ խոսեց ասելով, եթե դուք ձեր բոլոր սրտովը դարձել եք տիրոջը, ձեր միջից հեռացրեք օդար աստվածները և աստարորդը, և ձեր սրտերը պատրաստեցեք տիրոջ համար, և միայն նրան պաշտեցեք, և նա կազատեց ես փղշտացիների ձեր։ Այո, ինչպես Մասիս եղբայրս կարդաց այդ խոսքը, որ Դավիթը իր տիրոջ մոլ զորացավ, քույրեր եղբայրներ, այսօր Սամվել Մարգարեն էլ ես խոսքն ասում դարձյալ, որ ձեր սրտերը պատրաստեցեք տիրոջ համար։ Թող Տերը իրոք ողորմություն անի, այո, մենք կարիք ունենք մեր սրտերը պատրաստելու տիրոջ համար։ Մասիս եղբայրը հիշեցրեց Հեսուի առաջի գլխում, որ Տերը Հեսուին ասեց, զորացիր, քաջ եղիր, մի վախեցիր, մի զարմանար, որտև քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն ուր, որ գնաս։ Այո, երբ որ կարդում ենք Հեսու 23-րդ գլխում, 6-րդ համարի մեջ,
Ես գլուխներում ամբողջ գլուխը եթե կարդա 23-րդ գլուխը, այստեղ Հեսուն ասում է, որ ես ծերացել եմ, օրերս անցկացրել, այս ժամանակ մենք կարդում ենք, որ Հեսուն 24-29 համարի մեջ, որ կարդում ենք, Հեսուն 110 տարեկան էր, եւ իր ննջելուց առաջ, ես ինչու եմ սա շեշտում, որտեւ առաջի գլխում եղբայրը կարդաց, հիմա 23-րդ գլուխ, այսինքն նախավերջի գլուխն է, որ մենք դարձյալ կարդում ենք, որ Հեսուն Իսրայելի ժողովրդին կոչ էր անում, ինչ, ուրեմն շատ ժիր եղեք, որ պահեք եւ անեք բոլոր ինչ, որ գրված է Մոսեսի օրենքի գրքումը, որ նրանից չխոդորվեք, աջ կամ ձախ։ Այո, մենք այստեղ ինչ ենք կարդում նորից, որ Հեսուն իր ննջելուց առաջ իր տարիքը առել էր արդեն այն ջահել պադանին չէր, այն Հեսու ժիր պադանին չէր, արդեն ծերացել էր 110 տարեկան էր, բայց Հեսուն իր ննջելուց առաջ ժողովրդին ինչ կոչ արեց, դարձյալ այն նույն պատվերը, որ Աստված Մովսեսից հետո իրան էր հորդորել։ Հիմա մենք կարծում ենք, որ Հեսուն է ժողովրդին հորդորում, ուրեմն շատ ժիր եղեք, մենք ժիր լինենք ոչ թե ցքի հետևից վազելու, անորոշություն գործելու, այլ մենք շատ ժիր լինենք, որ պահեք եւ անեք ինչ որ գրված է Մոսեսի օրենքի գրքումը, որ նրանից չխոդորվեք, աջ ու ձախ։ Թող իրոք Տերը մեզ ողորմություն անի, քույրեր եղբայրներ, ինչը կտանի մեզ համարձակության, ինչ ներտարել Հեսուին համարձակության տիրոջ խոսքի վրա եղած հաստատուն հավատքը։ Ես ուզում եմ մի երկու միտք էլ օրինակ էլ բերեմ, որ իրոք Տերը ողորմություն արեց Մուրդքեի, մենք դա տեսնում ենք, կներեք, մենք դա տեսնում ենք Մուրդքեի կյանքի մեջ, որ ինչը մղեց, որ համարձակվեց Մուրդքեն համանի առաջ չխոնարվելու, իր եղբայրը, այդ ինչ ուժ էր, մենք միգուցե այդ փաստի առաջ միգուցե մենք չենք կանգնել, բայց Մուրդքեն կանգնեց այդ փաստի առաջ, նա պալատում էր, բոլոր մտնող ելնողի ուշադրության, նա դրան պալատի դրան առաջ էր, բոլոր մտնող ելնողների ուշադրությունն էր գրավում, եւ բոլորը նկատեցին, որ ինքը չի խոնարհվում համանի առաջ, ուրեմն եղբայրներ, այդ ինչ մղիչ ուժ է, ով Տերը մեզ ողորմություն անի, ուրեմն եղբայրներ, ամբողջ պատմություն իհարկե մենք ժամանակ չունենք նայելու, բայց այն ուժը, որ Մուրդքեի մեջ կառուցել էր դա Աստծո խոսքի հաստատուն հավատքը, ող Տերը փառավորի։ Եվ այո, մենք հիշում ենք Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի հավատքը, այդ ինչ ուժ էր, որ Նաբուկոդոնոսերի կանգնեցրած այդ արձանի առաջ չխոնարվեցին այդ պատանիները, գեղեցկադեմ այդ պատանիները, թող Տեր իրոք ողորմություն անի, քույրեր եղբայրներ, մենք ես ուզում եմ կարդալ երրորդ գլուխ, Դանիելի երրորդ գլուխ 12 համարը և 28 համարը, մի քանի հրեա մարդիկ կան, որոնց դու որոշել ես Բաբելոնի գավառը կառավարելու համար, Սեդրակը, Միսակը և Աբեդնագովը, այս մարդիկը քո հրամանին չեն լսում և ով թագավոր, քո աստվածներին չեն պաշտում, այո, քո աստվածներին չեն պաշտում, քո կանգնեցրած այդ 9 հարգանի այդ կուրքին չեն պաշտում, և քո կանգնեցրած ոսկի արձանին երկրպագություն չեն անում, քույրեր եղբայրներ, այո, նույն փաստի առաջ են կանգնել այս պատանիները, և ինչ համարձակություն է, ինչ մղիչ ուժ է, քույրեր եղբայրներ, այո, եթե մարդու սրտի մեջ չլինի այդ հաստատուն հավատքը, իրանք կվախենային, իրանք չէին կարողանա, ինչպես բոլոր ամբողջ Իսրայելը վախի մեջ էր, և այդ 17 տարեկան Դավիթը իրան մղեց դեպի Գողիաթի առաջ, և հիմա մենք տեսնում ենք Սեդրակի, Միսակի, Աբեդնագովի կյանքում, որ իրանք հիմա չեն երկրպագում, մենք ես ուզում եմ կարդամ 28-րդ խոսքը, Նաբուկոդոնոսորը
պատասխան տվավ եւ ասեց. Օրհնյալ է Սետրակի, Միսակի, Աբեդնակոյի Աստվածը, որ ուղարկեց իր հրեշտակին եւ ազատեց իր ծառաներին, որոնք նրան ապավինեցին եւ թագավորի խոսքը անարգեցին եւ իրանց մարմինները տվին, որպեսզի չպաշտեն եւ չերկրպագեն ոչ մի աստծո, բացի իրենց Աստծոյից։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ուրեր եղբայրներ, այո, ես ուզում էի այս մասին մենք այսպես բան անենք, որ սատանեն Ադամին ու Եվային ուզեցավ ինչ անել, վերել այդ բանի առաջ, եւ մենք տեսնում ենք, որ նրանք անգիր գիտեին այդ խոսքերը, բայց նրանց մեջ չկար այդ համարձակությունը, եւ նրանք գնացին իրանց սրտի ցանկությունով. Մենք տեսնում ենք, որ իրանց մեջ չկար Աստծո խոսքի այդ հաստատուն հավատ իրանց մեջ, եւ ինչ եղավ, որ նրանք վախեցան, թաքնվեցին, բախտվեցին, եւ իրանք խոսքը իմիջալոց էին նայում։ Թող Տերը փառավորվի, քույրեր եղբայրներ, ես կուզենայի մենք այս բանի մասին խորհեինք, մտածեինք, որ այո, շատ կարեւոր է, որ մենք Աստծո խոսքը մեր կյանքի մեջ ամենաբարձր տեղում լինի, որտեւ մղիչ ուժը դա է մեզ տանող հավատքի։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։ Տեր Մուրթի Սերոջ աղբյուրն, աղոթքանես մեզ մեր համար աղբյուրս։ Շնորհակալ ենք, փառավոր, օրհնյալ, շնորհակալ ենք Քրիստոս ջան, որ գտար մեզ, Աստված ջան, որ քեզ հայտնեցիր, Տեր Աստված ջան, հիմա խնդրում ենք Տեր ջան, քո խոսքերիդ մեջ հաստատիր մեզ, Տեր, քո ճանապարհներիդ մեջ մեզ հաստատիր, Հիսուս ջան, այո, ինչպես փոքրիկ Սամվել Մանուկի մեջ, Տեր ջան, դրել էիր այդ հավատքը, Տեր, քո խոսքի նկատմամբ, որ ոչ մի խոսք գետինը չգծեց իր կյանքի մեջ, Տեր, այնպես մեր կյանքի մեջ, Տեր Աստված ջան, որպեսզի մենք քո խոսքը ամենաբարձր տեղում տնենք, Տեր Հիսուս ջան, այո, դու ես, որ տալիս ես այդ համարձակությունը, այդ մղիչ ուժը, Հիսուս Քրիստոս, մեռելներից հարություն առած Քրիստոս, որ մեր ուղեկիցն ես, որ մեր կյանքի փարոսն ես, մեր կյանք պարգևողն ես, թող անունը փառավորվի, Տեր, օրհնիր, ողորմիր մեր հայ ժողովրդի, Տեր Աստված, որ հայացքը դեպի քեզ ուղղեն, Տեր ջան, ամեն իրավիճակների մեջ, որ կարչեն քո խոսքին, ապավինեն քո խոսքին, այո, Սուրբի խոսքին, մեռելներից հարություն առած Քրիստոսի, ո փառավոր Տեր Աստված ջան, օրհնություն եմ խնդրում, Տեր, ողորմես, հաստատես, հավատքի մեջ զորացնես, այո, զորանանք քո խոսքերով, Հիսուս ջան, Փառք ես Քրիստոս ջան, աղոթքի լսող Աստված ջան, թող ամեն մի լսող, Տեր ջան, քո խոսքը իր սրտի տախտակների վրա գրի, Տեր Աստված ջան, որպեսզի մենք նրանով ուղեկցվենք, նրանով առաջնորդվենք, Տեր Աստված, թող անունդ փառավորվի, թող անունդ մեծարվի, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն։ Տեր Մուրթի Սերոջ աղբյուրն, Աստված օրհնի ձեր ծառայության համար աղբյուրս։ Եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, մեր քույրերը երգեն, որից հետո մեզ հետ կմիանա մեր հայք եղբայրը նորից Զորավանի տարածքից, Տերն օրհնի։ Երգենք 232 համարը։ Ձեր մագաթույր հագած մեկի Գողգոթայում տեսա ես մաներ գալիս, ինչ որ մեկի սիրուց խոցված մեկի պես, ո բարի մարդ, ասի նրան այդպես ուղղ, ավելի էր մոտ կա
վրա ավելի մոտ գալիս ասաց լսիր ով սիրելիս իմ սիրուհուս մանկուղա դու էլ փնտրիր ու գտնելիս ասաց միրեն մանկուղա ասանրան որ աղթեցի իր ողերի որ իր համար սիրով երկեմ ստացել, երկիր երկինք տանող ճամփան իմ մարմնով եմ բացարել, որ նա անցնի իր ճամփայով, ինձ նով երկինք սլանա, սիրտը բացած գրկիս մեջնա, սիրող սրտիս միանա, տեսա արնոտ կողը նրա մաքուր ճերմակիտակից, արյունոտ էր շորը թեև, բայց չէր հանել իր հագից, ասաց, կուզեմ այս շորերով նշանվել իմ կույսի հետ, որ նա տեսնի ու դարերով սիրով ապրի միշտ ինձ հետ։ Գնակատիր սիրեկանիս, թե ծարաբեր ջուր կտաս, թե պաղել են այն ինձանից, իմ կրակից ուր կտաս, ասա նրան, որ շատ շուտով կգամ ինձ մոտ, Ներնորդնի, եղբայրներ քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, մեզ հետ կմիանա մեր հայ եղբայրը Զորավանից, հայ կախպետ ջան, ներնորդնի քեզ ախպետ խաղաղություն։ Բարք մեր Աստծո, սիրելի եղբայրներ քույրեր, թող Տիրոջ անունը բարձրանա մեր մեջ և ինքը մեր մեջ փառավորվի։ Ես ուզում եմ կարդալ երկրորդ թագավորած 5-րդ գլխից մի քանի խոսքեր Դավիթի կյանքից և այն հատվածից, երբ որ արդեն ինքը Իսրայելի վրա թագավոր էր կոչվել և հղշտացիները իմացել էին այս մասին, իմացել էին, որ արդեն Դավիթը թագավոր է և գրված է, որ ասում է բոլոր հղշտացիները ոտքի ելան, որպեսզի Դավիթին փնտրեն, ու Դավիթը այս բանն իմացավ, որ ուզում են հարձակվեն իր վրա բոլորով, ասում է, որ Դավիթը այս բանը լսեց և բերդը իջավ։ Հղշտացիները եկան և ռափայիններու հովիտի մեջ տարածվեցան և Դավիթը Տիրոջը հարցրեց։ Դավիթը Տիրոջը հարցրեց, ինչ հարցրեց, հղշտացիներու դեմ ելնեմ, զանոնքին ձեռքը պիտի մատնես,
Տերը Դավիթին ասեց. Ելիր, քանզի փրկտացիները անշուշտ ձեռքը պիտի մատ։ Ուրեմն Դավիթը իր առջև վտանգը տեսնելով, որովհետև բոլորով դուրս էին եկել իր ատեմ, իրոջ նա անմիջապես հարցնում. Իր ամոթ այդ բանը Աստու, ինչպես եպաներն ասեցին, որ Աստուծո մեջ զորացածը լալով տիրոջը հարցում արեց ինքը։ Հարցրեց տիրոջը գնամ նրանց դեմ, իմ ձեռքս կմատնես, թե չէ, տերն էլ պատասխանեց, որ գնա ձեռքդ էլ մատնես։ Այն ժամանակ Դավիթը գնաց եւ զանոնք այնտեղ զարկավ եւ ասեց. Ուրեմն Դավիթը տիրոջ ասածիկ պես հելավ փողշտացիների դեմ եւ զարկավ նրանց, հաղթեց եւ ինչ ասեց Դավիթը, հայտարարություն արեց, ասավ Տերը իմ թշնամիներս իմ ձեռքովս պատրպեց, ինչպես ջուրերը թունբերը կպատրպեն։ Դավիթը խոստովանեց, որ Տերը իր ձեռքով այդ գործը արեց, չասեց, որ իմ ձեռքս ինձի ձեռնը տու եղավ, իմ բազուկովս հաղթեցի, այսինքն նա տիրոջը բարձրացրեց, տիրոջը փառավորեց։ Բայց շարունակությունն էլ եմ ուզում կարդալ, այնտեղ ինչ է կատարվում։ Անուն համար այդտեղ անունը կոչեց, Բաղփարասին կոչվեցավ այդտեղ։ Հիմա դրանից հետո, սիրելի եղբայրներ, 22-րդ խոսքում անմիջապես հետո է գրված, որ փղշտացիները նորից ելան եւ Ռափայիներու հովիտի մեջ տարածվեցան։ Եվ Դավիթը տիրոջը հարցուց, Տերը ասավ մի ելներ, ապա անոնց ետևի կողմը դառնալով թթենիներու կողմեն անոնց վրա գնա, ու երբ թթենիներու գլուխը քալվածքի մը ձայն լսես, այն ժամանակ շարժվիր, քանզի այն ատեն Տերը քո առջև հետ պիտի ելնե փղշտացիներու բանակը զարգելու համար։ Եվ Դավիթը այնպես արավ, ինչպես Տերը իրեն հրամայեց, եւ գաբայեն մինչև գազեր փղշտացիները զարգան։ Սիրելի եղբայրներ, այս կարդացածից մեջ ինչ իմ ուշադրությունը գրավեց, այն, որ Դավիթը հարցրեց, դա հասկանալի է, եղբայրներն էլ ասեցին այդ մասին, հարցրեց, Տերը ասավ գնա, ինքը գնաց, փղշտացիներին ջարդեց, Դավիթը գիտեր, որ Տերը իր հետ է, հաղթեց եւ ասավ, որ Տերը իմ ձեռքովս այս գործը արեց։ Դրանից հետո լրիվ նույն ձևով էլի փղշտացիները իր առջևը զորք բերեցին, Եվ էլի ոնց որ ստանդարտ իրավիճակ է։ Թվում է, թե այստեղ Դավիթը արխային կարարել երկար բարակ չմտածեր, կարարելի գնալ ու ջարդել, որովհետև ինքը գիտեր էլի անցած անգամ Տերը իր հետ էր, չէ՞, Տերը իրան զորացրել է, հիմա խի պտի իր հետ չլնի գոտ։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ Դավիթը ոչ թե շարժվում էր, իր գործողություններն անում էր իր ճանկի փորձից ելած, իր մտածելով, որ դե Տերը այն վաղ հետս ա եղել, հիմա էլ հետս կլինի, այլ ինքը ուղակի Աստծուն էր խոնարհվել եւ անում էր այնպես, ինչպես որ Տերը իրեն ասում էր։ Այստեղ կարևորը այդ հաղորդակցությունն էր, որ նա տիրոջ հետ ուներ, հարցներ պատասխան ստանալ, լսել տիրոջը եւ տիրոջ կանքը համարել ամենակարևորը եւ ենթարկվել ու հնազանդվել տիրոջը, սրանում էր կարևոր բանը Դավիթի կյանքում, սիրելի եղբայրներ, քույրեր։ Սա այն չի, որ այս իրավիճակում ես ինչ պետք է անեմ, եկելա ինչ որ մի հատ իրավիճակ, ես գիտեմ, որ ճիշտը սա է, պետքա ճիշտը այսպես անեմ, գնամ կոտորեմ, թշնամիա, կամ հակառակը, ինչ որ չգիտեմ ուրիշ իրավիճակում ինչ որ բան անեմ, ասում եմ, եղբայր, ճիշտը սա է, այսպես պետք է անես, բոլոր բաները։ Բայց Աստված Դավիթի մեջ դրել էր այս բանը իրան հարցնելու, իրանով որոշում կայացնելու։ Եվ երբ որ նույն տիպի, նույն փղշտացիների բանակն էր իր առջև, այդ ժամանակ երբ որ հարցրեց, Տերը ասեց ոչ, դու հիմա մի գնա իրանց վրա, գնա թթենիների հետևի կողմից անցի, ու երբ որ ոչ միայն ասում մի հարցակվի հիմա, ժամանակ անշում, տեղ անշում, ասում ես ի՞նչ տեղից, հետևից, երբ որ կլսես այսպիսի ձայն, ոտնաձայներ, չէ՞, այդ ժամանակ ասում, այդ ժամանակ հելի նրանց վրա, այն ապեն շարժվիր, այսինքն
դու քո տեղից պետք է շարժվես այն ժամանակ, երբ որ Աստված քեզ ասում է այդ բանը։ Քո համար կարևոր պետք է լինի տիրոջ ասածը։ Ոչ թե այն, որ դու արդեն նախքին փորձառությունից ունեիր։ Քանզի այն ապեն, ասում է, դու երբ որ կգնաս այդ տեղը եւ կլսես այդ ոտնաձայները, այն ապեն շարժվիր, քանի որ այն ապեն Տերը քո առջև է պիտի ելնե փղշտացիներու բանակը զարնելու համար։ Տեսակ, ասում է, այս ժամանակա, այդ պահինա, որ Տերը քո առջևից պիտի գնա փղշտացիներին զարդի։ Ձերի եղբայրներ, քույրեր, մեր կյանքում էլ կարևորը նա է, մենք տեսնենք տիրոջ շարժվելը, տիրոջ կամքը, հնազանդվենք տիրոջ կամքի եւ կտեսնենք տիրոջ փրկությունը։ Թող Աստված փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ուրեմն Դավիթը արավ այնպես, ինչպես Տերը իրեն հրամայեց եւ հաղթություն ունեցավ։ Եվ որպեսզի ես ասածս ավելի ոնց որ խոսքի միջոցով Սուրբ գրքի Աստծո խոսքի միջոցով ավելի պարզ կարողանամ ներկայացնել, ուզում եմ մի տեղ էլ բերել, մի քանի խոսքեր կարդալ թվոց 13-14 գլուխներից։ Այստեղ էլ, սիրելի եղբայրներ, քույրեր, ոչ թե Դավիթի կյանքի օրինակներ, այլ Իսրայելի ժողովրդի, որ Մովսեսը նրանց առաջնորդել էր, եկել էին հասել Քանանի երկիրը, որ Տերը խոստացել էր իր ժողովրդին այնտեղ ժառանգություն տալու, պետք է մտնեին եւ ժառանգեին, եւ Տերը ասում է, որ գնացեք մի հատ տեսեք, լրտեսեք այն երկիրը, որ ձեզ պիտի տամ։ Այսինքն Տերը հայտնել էր, որ այդ երկիրը իրանցն է, իրանց հա տալու Տերը։ Այդ մարդիկ, որ գնում էին լրտեսելու ամեն ցեղից մի հոգի ընտրված, նրանք գնում էին լրտեսելու այն երկիրը, որը որ Տերը իրանց հա տվել, իրանց հա տալիս, որի համար էին այդքան ճանապարհ կտրել եկին։ Սա Աստծո ծրագիրն էր։ Բայց երբ որ գնացին լրտեսեցին եկան, 12 ցեղերից 12 հոգի, 12 հոգուց 10 հոգին, գիտեք ինչ ասեցին, ասին տեսանք այդ քաղաքը պարսպապատ էր, նրա մեջ ճիշտ է կաթուղեղը բխող երկիր էր, բերքը լավն էր, շատ սիրուն տեղ էր, ջրերը կար, բան, բայց իրա մեջի ժողովուրդը զորավոր ժողովուրդ էին, գենակի մի որդիներ կան, ինչ-որ ցեղեր կան, որ ապրում են, մենք նրանց համար մորեխի նման ենք նրանց աչքին, ու մենք էլ մեզը տենց տեսանք, ասում եմ, մենք մեզ շատ փոքր տեսանք իրանց աչքին, անենց որ մենք նրանց համար ոնց որ կերակուրի նման կլնենք, կընկնենք իրանց ձեռը, մեր երեխեքին կկոտորեն։ Եկան եւ այսպես Իսրայելի ժողովրդի առաջ լրտեսության որպես նյութերը այսպես դրեցին ժողովրդի առաջ եւ գրված է, որ ժողովուրդը լսեց այս բաները եւ նրանց սիրտը կոտրվեց, նրանք սկսեցին վախենալ ու լացել։ Բայց սիրելի եղբայրներ, քույրեր, Քաղեբը եւ Հեսուն լրիվ ուրիշ բան ասեցին։ Ասեցին, աղեք, ելնենք ու ժառանգենք Զայն, քանի որ մենք անշուշտ կլնանք նրանց տիրել, եւ նրանց հետ գնացող մարդիկ ասեցին, մենք այն ժողովրդի վրա ելնելու կարող չենք, որովհետեւ անոնք մեզանից զուգաբուն են։ Հեսուն ու Քաղեբը հղում էին անում այն բանին, որ Աստված ասելա, կտա այդ երկիրը մեզի։ Բայց այն 10 հոգու որոշումներ կայացնելու, վախենալու կամ ասենք անվախության կամ իրանց գործողությունների հիմքում ուրիշ բաներ ընկած, նրանք դատողություն էին անում, նայելով, որ իր դիմացինը զորավոր է, ես թույլ եմ, ուրեմն ես կլնեմ իր գերին, ես չեմ կարա իրան հաղթել։ Այստեղ սիրելի եղբայրներ, քույրեր, ես մի բան եմ ուզում ասել, ամեն գործողության մեջ մարդու առած, մեր առած գործողությունների մեջ կա ներքին մի հատ բան, թե դու ինչպես ես նայում այդ հարցին։ Կա հավատք, ամեն գործողություն անելու մեջ կա հավատք։ Հիմա այս 10 հոգու մեջի հավատքը նա էր, որ եթե ես զորավոր լինեմ, ավելի քան իմ թշնամին, ես իրան կհաղթեմ։ Այստեղ
արհամարված էր աստծո ֆակտորը, որ աստվածը ասել, «Էդի ձերն է այդ երկիրը, ես տարել եմ ձեզ այդտեղ, որ դուք մտեք եւ ժառանգեք, տանու եմ ձեզ»։ Այս մարդկանց գործողությունների հիմքում ընկած էր անհավատությունը, այսինքն աստծուն մերժելը։ Իհարկե նրանք հավատում էին, որ եթե իրանք ավելի զորավոր լինեին, իրանք անպայման կմտնեին, հլը չէին համբերի, չէին սպասի, մի անգամից կմտնեին, կջարդեին, կվերցնեին իրանց, ուժեղես պետք է տիրես, չէ՞։ Բայց Հեսուի ու Քաղեբի մտածելակերպը գործողությունների հիմքում ընկած եղածը հավատքն էր, հավատք առաստված, աստծուն հաճելի էին իրանք, եւ իրանք ինչպես արտահայտվեցին, երբ որ նրանք ասեցին, «Այս բանը չի լինի, մեզ կկոտորեն, եկեք մեր մեջից մարդ ընտրենք, մեզի առաջնորդ, որ մեզ հետ տանի Եգիպտոսի երկիրը», այդ ժամանակ Նավեա որդի Հեսուն եւ Հոկոնեի որդու Քաղեբը իրենց հանդերձները պատվեցին որպես անհամաձայնության նշան, որ իսրայելի ժողովուրդը նայի եւ հասկանա, որ չի կարելի աստծուն արհամարել, այս մեր ճանկի մեջ եղած ամեն ինչի մեջ դու պետք է դատողություն անես, քայլերդ անես հավատքով։ Հեսուն ու Քաղեբը հանդերձները պատվեցին եւ խոսեցին ասելով. «Այն երկիրը, որու մեջ են անցան զանիկա լրտեսելու համար, խիստ ու լավ երկիր մնե»։ Խիստ ներերություն, որտեղ խիստ ու լավ, այլ խիստ լավ երկիր, այսինքն շատ լավ երկիր է։ Եթե Տերը մեզի հաճի, տեսեք ինչու՞ն է իր մտածելակերպը, հավատը, իր բանը ինչու՞ն է հույսը, որ Տերը մեզի հաճի, մեզի այն երկիրը տանի, զանիկա մեզի տա, որ կաթու մեղր բխող երկիր մնե, միայն թե տիրոջ դեմ ապստամբ մի լակ եւ այն երկրի ժողովրդեն մի վախնար, քանզի անոնք մեզի կերակում են»։ Անոնց ապահովությունը գնացել է իրանց վրայից, ու Տերը մեզ հետ է, անոնց մեն մի վախնար։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Քաղեբի եւ Հեսուի ներսում կար հավատք, եւ այդ հավատքով նրանք ասում էին, «Եկեք գնանք այս գործողությունը անելու»։ Գործողությունը անելուց առաջ, գործողության հիմքում ինքնանպատակ չի այդ գործողությունը, հիմքում ընկած է հավատքը եւ Աստծո խոսքն ու առաջնորդությունը։ Ասում է, «Եթե Տերը մեզի հաճի, մեզի տանի այն երկիրը եւ մեզի տա»։ Տերը եւ էլի Տերը, եւ վերջում էլի ասում է, «Նրանցից մի վախեցեք այդ երկրի ժողովրդից, որովհետեւ նրանք մեզի կերակուր են ելնելու»։ Անոնց ապահովությունը իրենցից անցած է իրանց վրայից, որովհետեւ Տերը մեզի հետ է, ահա հիմքը հավատքից մարդկանց, որովհետեւ Տերը մեր հետ է, անոնց մի վախնանք։ Պատճառը թշնամուր չվախենալու սրանում է, որ Տերը մեզ հետ է։ Սիրելի եղբայրներ, քույրեր, բայց բոլոր ժողովուրդը ուզեցին նրանց քարկոծել, ոչ թե ասեցին, «Վայ, փոշմանեցին Քաղեբ ջան, էսիշ լավ բան ասիր»։ Վերջը մոռացել էին, որ Տերը մեզ հետ է, դառնային եւ իրանց սրտի մեջ, զղջային սրտի մեջ ապաշխարային, հավատային, որպիսի չվախենային։ Նրանք քարերը վերցրին, որ քարկոծեն։ Այն ժամանակ Տիրոջ փառքը վկայության խորանի մեջ բոլոր իսրայելի որդիներում երևացավ։ Եվ Տերը խոսեց, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը խոսեց, ինչ ասեց. «Այս ժողովուրդը մինչև երբ պիտի արհամարե, և մինչև երբ հակառակ բոլոր հրաշքներից պիտի չհավատան ինձի»։ Երբ զիս պիտի արհամարի և ինձ չհավատա։ Տեսեք, ասում է, հակառակին բոլոր հրաշքների, Աստված ինչքան հրաշքներ էր արել, որ իրանք գիտեին, որ Աստված կարող է իրանց պահել, որ Աստված իրանց հետ է, իրանք ոչ հավատացել էին, որ Աստված իրանց հետ է, ոչ էլ տիրոջը ակնածում և հարգում էին,
նրանք արհամարում էին եւ Տերը խոսած Մովսեսի հետ, Մովսեսը խոսած Տիրոջ հետ, խնդրեց որ Տերը ների, Տերը ներեց, բայց ասեց ինչ։ Ասում են նրանք պիտի չտեսնեն այն երկիրը, որ իրենց հայրերին տալու երդում արեցի։ Ինձ արհամարողներից մեկն էլ պիտի չտեսնես այն, բայց որովհետեւ ինձ ծառաս Քաղեբը ուրիշ միտք ունեցավ ինձի, բոլոր սրտով հնազանդեցավ, ես էլ Զանիկա իր գացած երկիրը պիտի տանեմ եւ անոնց ծերունդը պիտի ժառանգես այն։ Նա ով որ հավատաց, նա պիտի ժառանգի, բայց նրանք որ չհավատացին, նրանք արհամարողներն են, արհամարողներից, Աստծուն արհամարողներից ոչ մեկը չի տեսնելու այդ երկիրը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, արհամարողներից, այսինքն արհամարող եւ չհավատացողներից ոչ մեկ չի մտնելու այդ երկիրը։ Հիմա սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը կրկին ասեց, որ անշուշտ պիտի չմտնեք այն երկիրը, որու մեջ բնակեցնելու երդում արեցի, բացի Հեփոնեի որդի Քաղեբից ու Նավեի որդի Հեսուից եւ նրանց փոքր որդիներից 20 տարեկանից ներքևներին, որոնց ասում էին, թե թշնամու բաժին պիտի դառնան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ կարճ կապել եւ ուզում եմ այդ վերջին մի քանի համարները նաեւ կարդալ ու խոսքս ամփոփել։ Ասում եմ, ես Աստված ժողովրդի հետ խոսում եմ, ինչպես երկիրը 40 օրվա մեջ լրտեսեցիք, այնպես էլ այն օրերի թվի համեմատ ամեն մեկ օրվա տեղ 1-1 տարի սпасելով 40 տարի պիտի կրեք ձեր անօրինությունները, որ իմանաք, թե ձեզ մե հեռացած է։ Հիմա Տերը խոսում է, ասում է, ձեր անհավատության արհամարանքի համար դուք պիտի ինչ որ դժվարություններ կրեք, որ այդ դժվարությունների մեջ տեսնեք, գիտնաք, թե ձեզ մե հեռացած է։ Այսինքն հասկանաք, անհանգստանաք այս բանի համար, որ Աստված ձեզանից հեռացել է, դու կորցրել եք Աստծո ներկայությունը, բայց հետաքրքիր է, եւ ասում է, գեշ լուր հանելով բոլոր ժողովրդը, ասում է, տրտնջացրեցիք իմ դեմ, գրգռեցիք, հիմա տեսեք ինչ ա լինում։ Մովսես այս խոսքերը Իսրայելի բոլոր որդիներին ասեց, Իսրայելի բոլոր որդիներին ասեց, Տիրոջ ասած խոսքը փոխանցեց, որ Տերը ասաց, որ արհամարողները չեն մտնելու, որ նեղություն են կրելու, որպեսզի իմանան, որ Տերը իրանց հետ չի, իրանցից հեռացած է։ Հիմա ժողովուրդը տեսնենք, թե ինչ եղավ, տեսնենք ինչ արեց, ապաշխարեց, թե ինչ արեց, էլի։ Ասում է, ժողովուրդը մեծ սուք արեց։ Եվ առավոտ կանուխ լեռան գլուխը ելնելով ասեց. Ահա մենք պատրաստ ենք։ Տիրոջ ասած տեղը պետք է հելնենք, ասսզի մեղ գործեցին։ Հիմիել ասում են սուք արեցին, որ էսնչի սենց եղավ, հելնում են հավաքվում, հելնում են ինչ որ լեռան գլուխը եւ ասում են, ահա մենք պատրաստ ենք, տեսեք ինչ ասում։ Մենք պատրաստ ենք։ Չի ասում Տերը մեր հետ է։ Որտեւ Տերը ասել է, դուք պիտի նեղություն կրեք, որպեսզի հասկանաք, որ դուք կորցրել եք իմ ներկայությունը, որ ես ձեր հետ չեմ, սրանում պիտի զղջային։ Բայց հիմա այս մարդկանց զղջալը ի՞նչ էր։ Նրանք ասին, ահա, զղջացինք, սուք արեցինք, հելան հավացան լեռան գլուխը, ասում են, մենք հիմա պատրաստ ենք։ Տիրոջ ասած տեղը պիտի հելնենք, վասնզի մեղ գործեցինք։ Բայց Մովսեսը ասեց, ինչու այդպես Տիրոջ հրամանեն դուրս կելնեք, այդ բանը պիտի չհաջողվի, մի հելնեք, քանզի Տերը ձեր մեջ չի։ Մի գնացեք այդ կռվին, Տերը ձեր հետ չի, ձեր խնդիրը նա չի, որ գնաք կռվեք, գործողությունը ինքնանպատակ չի, Տերը որ ասել էր այն ժամանակ, մտեք, ժառանգեք երկիրը, ասել էր, ես ձեր հետ եմ, մտեք, ժառանգեք, երբ որ անհավատությունով մերժեցիք, ասելով, որ մենք թույլ ենք իրանք ուժեղ չգնանք, Տերը ասեց, այդ անհավատության սրտով դուք չեք կարող մտնել այդ երկիրը, պետք է հավատքը շտկվեր, պետք է Աստծուն ճանաչեին, սրանում պիտի զղջային, բայց իրանք ասեցին, գիտես ինչ, մեղ գործեցինք, չմտանք, հիմա եկեք գնանք մտնենք, որ ոնց որ այդ մեղքը քավի, կամ այլևս մեղ չգործողներ դառնանք, էլի։
իբր թե աստու կանքը կատարելը նա է, որ ինչ-որ գործողություններ անել։ Ոչ, երբ որ նրանք վախեցան թշնամուց, հայտարարեցին, որ թշնամին իրանցից ուժեղ է, իրանք թույլ են, եւ սրա համար պիտի չմտնեն։ Այ այդ անհավատությունն էր մեղքը։ Այդ անհավատության մեղքն էր, որ ծնեց այդ երկիրը չմտնելու այդ դժվարությունը։ Հիմա Մովսեսն ընկել է, ասում է, այ ժողովուրդ, այդ բանը մի արեք, մի գնացեք, կոտորվելու եք, որ այդ Տերը ձեր մեջ չի։ Մի ելնեք, քանզի Տերը ձեր մեջ չի։ Չլա, որ ձեր թշնամիներեն ջարդվեք, բասնզի համաղեկացիներն ու քանանացիները հոն ձեր առջև են, և սրով պիտի ընկնեք, դուք տիրոջ մեն ետ դառնալու համար, Տերը ձեզի հետ պիտի չլա, բայց անոնք համառություն անելով լեռանը գլուխը ելան, սակայն տիրոջ ուխտի տապանակն ու Մովսեսը բանակատեղին չզատվեցան։ Այն ատեն այն լեռան վրա բնակող ամաղեկացիներն ու քանանացիները իջան և զարկին զանոնք և հավաքեցին զանոնք մինչև օրվա։ Պարտվեց Իսրայելը, սիրելի եղբայրներ, քույրեր, որովհետև հավատքը չկար, որովհետև կեղծ զղջում առաջացավ, իբրև թե բանա, բայց դրա մեջ էլի արտահայտվեց մարդկային բանը, ասավ, մենք պատրաստ ենք, գնանք կատարենք այդ կամքը։ Աստծո կամքը նա է, որ մարդը չարհամարի իրան, հավատա իրան, իրա համար Աստծո ներկայությունը կարևորը լինի, և առանց Աստծո ներկայության ոչ մի քայլ, և առանց Աստծո հրամանի ոչ մի քայլ չանի, ինչպես Դավիթն արեց։ Դավիթի համար գրված է, որ այն ատեն Տերը քո առջև է պիտի ելնե փղշտացիների բանակը զավել, Դավիթը այնպես արավ, ինչպես Տերը իրեն հրամայեց, և Տերը նրան հաղթություն տվեց։ Ձեր եղբայրներ, քույրեր, Դավիթը արավ այնպես, ինչպես Տերը նրան հրամայեց, նախորդ անգամվա դեպքը իրա համար չծառայեց կյանքի փորձի առաջնորդություն, որ ես ունեմ այս փորձը, թե լմեմ թուրս ասես քաշում եմ, ջարդում քշում եմ, ծաղին հակում եմ, նորից լսես տիրոջը, իսկ տիրոջ աշտածը լրիվալ ճանապարհ էր այդ ժամանակ, բայց կարևորը սա էր, հաղորդ հետ լինել իրա խորհրդի մեջ, Աստված լինի քո համար հեղինակությունն ու մեծությունը, և եթե ինքը ասել է մի բան, դու այդ հավատքով ես գնում այդ ժամանակ, հաղթությունը քոնն է լինում, դու լինում ես տիրոջ ներկայության մեջ, այսինքն ամեն բան դավալինում։ Թող Աստված փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր, ես իմ խոսքս ավարտեցի, կարեն եղբայր։ Տերնուր թանիք աղբեր ջան, աղոտ քանենք աղբերս, մատ աղոտ քան մի համար։ Խաղ քեզ, ողորմած Աստված, շնորհակալ ենք քո բոլոր ողորմությունների համար, քո սիրո համար, որ մեր վրա ունես, որ հավիտենական դարերից առաջ ես սիրել մեզ, և հիմա հայտնել ես քո այդ սերը ողորթի Հիսուս Քրիստոսով մեզի, որ մենք ճանաչենք քեզ, Տեր Աստված, և հավատանք քեզ, և գանք քեզի, իմանալով, որ սիրված ենք քո կողմից, Տեր Աստված, ներված ենք քո ողորթու արյունով, և հրկություն ունենք Հիսուս Քրիստոսի անունով, ողորմած Տեր, տուր, որ մեր բոլոր գործողությունների հիմքում քո ողորթու հավատը լինի մեր մեջ, Տեր Աստված, այն մեզ առաջնորդի դեպի քեզ, և մենք հավատքով քեզի հաճելի լինենք, Տեր Աստված, ողորմած Աստված, էտել քեզից պարգևա, որի համար խոհանում ենք քեզանից, որ լսեցինք քո խոսքը, որ քո խոսքը մեր մեջ արտնացրեց հավատք, և մենք կարողանում ենք այսօր քեզի վստահել, որ այսօր մենք ճանաչում ենք քեզ, և միայն քեզ ունենք մեզի Աստված, Տեր և Փրկիչ, հաստատիր մեզ այս հավատքի մեջ, սիրո մեջ, քո սիրո մեջ մեզի հաստատիր, պահիր մեզ, ողորմած Աստված, և մեր բոլոր քույր եղբայրներին, մոտիկ եղող, հեռու եղող, բոլոր քո զավակներին, Տեր Աստված, որոնց վրա քո անունն է կանչված, քո անունը թող փառավորվի ամենքիս մեջ, մեծարվես Հայր, Որդի և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Տերնորդն այք աղբեր ջան, տերնորդն աղբերը ձեր ծառայության համար, մնաք խաղաղությամբ, ձեր հետ։ Եղբայրներ, քույրեր, մենք շարունակում ենք մեր պաշտամունքը, մեր քույրերի երկերին, որից հետո մեզ հետ կմնա մեր վրեժ եղբայրը Հայաստանից։ Տերնորդին ձեզ, քույրեր ջան։ Երկինք 434 համարը։
Շատ օրհնի ձեզ քուրեր ջան, Արամ աղբեր ջան, տերնորդի ձեր ծառայության համար։ Եղբայրներ քուրեր, մենք շարունակում ենք մեր աշխատանքը, մեզ հետ կմիանա մեր վրեժ եղբայրը Հայաստանից։ Վրեժ աղբեր ջան, տերնորդնի քեզ, սաղաղություն քեզ։ Լսում ենք քեզ աղբերս, տերնորդնի։ Սիրելի ժողովուրդ, Աստծո ժողովուրդ, հորդորում եմ Տիրոջ անունով, ինչպես եղբայրները խոսեցին, ես այդպես նոր ինչ-որ թեմա չեմ ուզում շարունակել, ուզում եմ մի փոքր միանալ եղբայրների խոսքին և ամփոփել աղոթքի գալ։ Ասենք մենք այս զրույցների մեջ ինչ ենք տեսնում, ինչ տեսանք, ինչ միտք առանք։ Եթե դուք նկատում էիք, Տերը հոգևոր բժշկություն էր անում մեր մեջ։ Իր խոսքի հայտնություններով Տերը մեր մեջ հոգևոր բժշկություններ էր անում։ Եվ իհարկե կան հոգսեր, կան հիվանդներ, վիճակներ, որ մենք պետք է աղոթենք եկեղեցին, պատրաստ աղոթելու, եղբայրները պետք է աղոթեն։ Բայց Տերը սկզբից հոգևորն է բժշկում, և ֆիզիկական հետևից է գալիս, դա Աստծո խոսքը մեզ ցույց է տվել։ Հիմա մենք հոբի պատմությունը գիտենք,
այդքան պրոբլեմներ, հիվանդություններ, վիճակներ, սատանայի հարձակումներ լրիվ թափել էր հոբի գլխին։ Բայց երբ հոբը աղոթում էր, տիրոջ երեսն էր փնտրում։ Բայց եթե նկատել եք, սիրելիներ, Աստված միևնույն է, առաջ հոբի հավատքը բժշկեց, առաջ հոբին բժշկեց հոգևորապես, և ֆիզիկականը հետևից եկավ, սիրելիներ։ Նույնը Հովսեփը, երբ որ ինքը տառապանքների մեջ էր, գերության մեջ էր, պրոբլեմների մեջ էր, Աստված այդ տառապանքի երկրում աճեցրեց Հովսեփին, Հոբին, հոգևորը, երբ որ լուծվեց, ֆիզիկական հետևից եկավ։ Սա Աստծո ձեռագիրն է։ Ինչու էսպես, որովհետև Աստված մեր առաջինը մտածում է մեր հոգևոր փրկության մասին, որ մենք հավիտյան փրկվենք, հավիտյան իր հետ լինենք, եղբայրներ, քույրեր։ Դրա համար Սուրբ գիրքն էլ է մեզ սովորացնում, առաջ հոգևորը խնդրեք, առաջ երկնքի թագավորությունը և նրա արդարությունը խնդրեք, մնացած բաները չի գրված, հետո նոր մնացած բաները խնդրեք, կտրվի ձեզի, հետևից գալիս է։ Սիրելիներ, ճշմարտությունները թող բացեն մեր հոգու աչքերը և մեզ հաստատեն ավետարանի հավատքի մեջ, որ մենք վիճակների մեջ չշփոթվենք, սիրելիներ։ Եվ ես ինչ տեսա եղբայրների խոսքի մեջ, դա եմ ուզում կիսվել։ Մասիս եղբոր, Սերուժ եղբոր, Հայկ եղբոր, որ Աստծո խոսքի հեղինակությունը ես տեսա, թե Սերնացանի առակի մեջ եղբայրը խոսում էր, թե Մասիս եղբոր վկայությունը, որ ուր է, ով գերեզման քո խայթոցը, ուր է, ով գերեզման քո հաղթությունը, ուր է, ով մա քո խայթոցը, սիրելիներ, հավատքի հաղթությունը, եթե դուք տեսնում եք, և հավատք Աստծո խոսքն է, և պատերազմի մեջ Դավիթ թագավորը, սիրելիներ, այդ պատերազմը ֆիզիկական, այսօր մենք հոգևոր պատերազմի մեջ ենք, և եթե դուք նկատեցիք, եղբայրը այդ պահն է շեշտում, որ տիրոջից, երբ որ հարցրեց փղշտացիների վրա ելնեմ թե ոչ, և դեն ասեց, գնա, ես քեզի հետ եմ, և հաղթություն ունեցավ Դավիթը։ Հիմա երկրորդ անգամ նորից շարունակվում է պատերազմը, բայց Դավիթը նորից է հարցնում, եղբայրը հիշացրեց, և Տերը ասեց, որ ոչ, դու հետևի կողմից գնա, թթենների միջով։ Հիմա ինչու սիրելներ, Աստծու գործը, ասենք ինչ-որ ես տեսա, այդ եմ կիսվում ձեզ հետ, պես շաբլոն չի, սիրելներ, որպեսի չվերագրվի մարդին, որպեսի մարդը Աստծուն տեսնի։ Հիմա դու անցած անգամ ոնց ես աղոթե, որ դա կատարվել է։ Հիմա աղոթում ես, նույն ձևի չի կատարվում։ Ես հիշում եմ մի անգամ, պես իհարկե տարբեր ժամանակներում է եղել, մի անգամ չի, բայց այդ մի անգամը պես տպավորվել է մեջս, ուրեմն ես Վրաստանում էի, այնտեղ Սուրբ Հոգին մեծ արդյունության գործեր սկսվել, սիրելիներ, աղոթքներ, բժշկություններ, հրաշքներ, օրհնություններ, մեկ էլ եմ Հայաստան, մի հատ հիվանդ երեխայի համար պետք է աղոթենք, կասկած չկա, որ պետք է բժշկվես երեխան, կասկած չկա, մի մազաչափ կասկած չկա, ծուրգիցնել ասում է, չէ, որ հավատակ ինչ-որ խնդրեք ստանաք, հեմի աղոթում ենք, ես երեխին չի բժշկվում, դեր չեն ասում եմ, ոնց, պտի բժշկվի, ոնց կարգա չի բժշկվի, հաճախակի, որ բժշկվումա զարմանում է, չէ, ես անգամ մի է զարմացել են, թե ինչի չի բժշկվում, հիմա հիշում եմ, որ ենտեղ ոնց է, արդեն հասել եմ դրան, թե Վրաստանում ես ոնց է աղոթում, որ լինում էր բժշկություն, ու հիշում է, ասում է, ընդեղ ես բարը ասեցի, ստեղ ես բարը լչեմ ասել, այդ բարն էլ եմ ասում, ընդեղ ինչ տոնով է աղոթում, նորից այդ տոնով փորձում ես դե սկսում աղոթել, ու տես բոլորը կրկնեցի, տեսա էլի չի ստացվում, ու այդ ժամանակ ես տեսա, որ Տերը իմ հետ չի, Տերը չի գործում, ս
սա է պատճառը, Տերը արջևից չի գնում, սիրելիներ, այսինքն ձևը, կարգը, այդ միջոցները չեն, որ մենք պետք է օգտագործենք, որ Տերը երևա, ինչու, որ չվերագրվի մեր մեթոդներին, չվերագրվի երևույթին, չվերագրվի զգացմունքներին, մարդին չվերագրվի, սա Աստծո սերն է, այսինքն եթե հրաշքը չի կատարվում քո կյանքում, դա Աստծո սերն է, եղբայրներ, քույրեր, այսինքն ինչու Դավիթի կյանքում չկրկնվեց, դե Դավիթի մտքով չէր անցնում, որ հիմա էլ պետք է ինքը գործնական փորձով գիտեր, որ հիմա պետք է գնա ու Տեր իր հետ է, բայց Տերն ասում է, ոչ, դու գնա մյուս ճանապարհով, այսինքն քո խելքի բանը չի, դու չես որոշողը, դու հավատքը պահի, դու չկասկածես տիրոջ վրա, դու չընդունես, եւ այս բոլորը Տերը առաջնորդելով երևում էր Տերը ու փառավորվում էր Տերը, որտեղ ինքն է Տերը, ինքն է Տերերի Տերը, թագավորների թագավորը ինքն է, արժանի է միայն փառքերի ինքը, որտեղ ինքն է չարչարվել մեր փրկության համար, այդ փրկությունը մենք չենք աշխատել, մենք չենք վաստակել փրկությունը, դա Աստծո Հիսուս Քրիստոս իր որդու չարչարանքների ձեռբերումն է եւ մեզ որպես շնոր, շնորել է բոլոր հարցերի մեջ եղած փրկությունը, սիրելիներ, դրա համար հիմա որ մենք պետք է աղոթք անենք, մենք անցած անգամ ինչպես ենք աղոթել եւ հիմա նույն ձևով պետք է աղոթենք, թե ինչ բառեր պետք է ասենք, սա չի խնդիրը, մենք երեխայի պես պետք է խոստովանվենք, որ մեր խելքը չի հասնում տիրոջ գործերից, Տեր քո գործերից չի հասնում, բայց մենք ապավինում ենք քո խոստումներին, այստեղ աշխատում է Աստծո խոսքը, տիրոջ խոստումը պետք է աշխատի, հիմա Քաղեբն ու Հեսուն ասում են Տերը մեզ հետ է, մի վախեցեք, բայց իրանք որտեղից գիտեին, որ Տեր իրանց հետ է, հիմա ֆիզիկապես Տերը չէր երևում այդ ժողովրդի մեջ, բանակի մեջ Տերը չէր երևում ֆիզիկապես, ոչ իրանք էին տեսնում ֆիզիկապես, ոչ էլ ժողովուրդը Աստծո, բայց որտեղից գիտեին, այսինքն խոստումն է աշխատում, խոստումն է, որ Տերը ասում է, որ ինքը մեզի հետ է ամեն օր մինչև աշխարհի վերջը, այս խոսքն էր աշխատում Քաղեբի և Հեսուի մեջ, այդ խոսքի հեղինակությունն էր, եւ Տերը իր խոսքն էր հաստատում հրաշքներ ու նշաններով, սիրելիներ, եթե ինչի որ իրանք ասում են, հենա մենք տեսնում ենք տիրոջը, հենա տեսը, Տերը լողիր, դայ դուք էլ կտենաք, կամ չեն ասում եղբաները, ժողովուրդ մենք զգում ենք, Աստծո զորությունը իջել է, մենք զգում ենք, ահոթեք, որ դուք էլ զգաք, խոստումն էր աշխատում, Տերը ուզում է, որ մենք բոլոր վիճակների մեջ ապավինենք իր խոսքին, իր խոստումներին, եւ Տերը իր խոստումներն է հաստատում հրաշքներով, նշաններով ու զորություններով, սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա որ մենք պետք է աղոթք անենք, չեմ ուզում ես երկարացնեմ, արդեն եղբայրները տիրոջ հոգիով խոսեցին, ամեն մեկին ինչքան որ տրված էր, ուղղակի մենք հիմա այս պատերազմի մեջ, այս հոգևոր պատերազմի մեջ, մենք չնայենք, որ մենք անցած անգամ ինչ ենք արել, հիմա նույնը կրկնենք, երեխայի պես ապավինում ենք տիրոջ խոստումներին, որ նա մեր բարի հովիվն է, եւ գայլը գքա ինչպես բարի հովիվ ասեց, բայց քեզ չի կարող վնասել, որովհետեւ բարի հովիվը թույլ չի տալիս, եւ ոչ թե միայն թույլ չի տալիս, այլ չի կարող թույլ տալ, որովհետեւ ինքը բարի հովիվն է, որովհետեւ ինքը հալալ հարազատ հայրն է, եւ մենք ես հավատքով ենք իրան պաշտում, եւ ես հավատքով ենք հանձնվում իրան, եւ մեր քու խոսք ուզում եմ այսօրվա աշխարհի հետ կապված իրավիճակից, սիրելիներ, ինչ է կատարվում այսօր մեր օրերում երկրագնդի վրա, ոչ թե միայն Հայաստանում, բոլոր երկրներում, տարբեր կերպերով, մեթոդներով, բայց նույն շունչն է դիվական գործում, սիրելիներ, մենք ապրում ենք
ժամանակներ, որտեղ կատարվում է Սուրբ գրքի գրվածները, մարգարեությունները, որ հակառակորդը, ինչպես բոլոր ժամանակներում, հիմա ավելի ակտիվ այդ նոր աշխարհակարգն է կառուցում, սիրելիներ, այսինքն բաբելոնյան աշտարակի կիսատ մնացած գործն են ուզում ավարտի բերել, հիմա որն է մեր գործը, որն է մեր դիրքը, որն է մեր ընթացքը, սիրելիներ, ինչ անենք, մենք էլ ինչ-որ մեթոդներով դուրս գանք պատերազմի այդ ծրագրի դեմ, դա պետք է կատարվի, Աստվածաշնչում գրված է, այդ մարգարեությունները պետք է կատարվեն, և մենք չենք պատկերացնում, որ մեր օրերում կարող են դրանք տեղ ունենան, բայց արի ուտես, որ մենք ականատես ենք լինում, մեր կողմը եղբայրներ քույրեր շատ կարևոր է, և բոլոր ժամանակներում մեր եղբայրության կողմը, եկեղեցու կողմը եղել է դիրքավորվել Աստծո խոսքի մեջ, եղել է հաստատվել Աստծո խոսքի մեջ, և Աստծո խոսքով ապրել, սա է մեր դիրքորոշումը, սիրելիներ, Սովետական Միության ժամանակ էլի նույն ոգին էր, ինչպես էսօր, այս ժամանակ մեթոդներ տարբեր, ընթացքներ տարբեր, բայց նույն դիվական ուժերն են, սիրելիներ, և մեր եղբայրությունը պես չէ կազմակերպել ցույցեր անել, միտինգներ անել, ինչ-որ բաներ անել, նրանք Աստծուն են պաշտի, ավետարանչություն են արել, իրանք իրանց միսիան են կատարել, այն ինչ-որ դեր առաջնորդել է, և շատ ժողովրդի սրտեր դարձել են Աստծուն, հիմա հակառակորդը մի ուրիշ կերպերով է, բայց նույն հակառակորդն է, սիրելիներ, մի ուրիշ մեթոդներով է, բայց նույն հակառակորդն է, հիմա կարիք չկա, որ մենք դուրս գանք տարբեր մտքերով, տարբեր գաղափարներով, եկեղեցին հանել ինչպես աշխարհը, սիրելիներ, ինչ-որ ցույցերի, ինչ-որ պատերազմների, մենք շարունակում ենք մեր միսիան կատարել, ավետարանչություն, ժողովրդի սիրտը Աստծուն դառնա, փրկվածների թիվը շատանա, և փրկվածներն էլ հավատ կպահեն մինչև վերջ, բարի պատերազմը պատերազմ է, մեր պատերազմը բարի պատերազմ է, մեր պատերազմը ավետարանի հավատ կպահելու պատերազմ է, սիրելիներ, ինչպես գրված է, որ մենք պատերազմում ենք ավետարանի հավատ կպահենք, սա է մեր պատերազմը, սիրելի եղբայրներ քույրեր, այդ համար ես ուզում եմ Սուրբ գրքից ցույց տալ, եղբայրներ քույրեր, և մենք տիրոջ առաջ կգանք, աղոտկով, խոսքը հետևյալն է, որ մենք պատերազմում ենք ավետարանի հավատքի համար, սիրելներ, և մեր պատերազմը մարմնի և այլոնի դեմ չի, ապա հավատքը պահելու համար է, իմաց չունի մենք ֆիզիկապես դուրս գանք պատերազմի, մեր պատերազմը հավատքը պահելու համար է, մենք ճանաչենք մեր պատերազմը, եղբայրներ քույրեր, և երբ որ մենք մեր պատերազմը ճանաչում ենք, այդտեղ մենք ճիշտ ենք վարվում, և այդտեղ է, որ Տերը մեզ հետ է լինում, մենք կարողա շատ նախանձավոր ենք ճշմարտության, բայց ճշմարտությունը պետք է լինի նորից ճշմարտության հավատքով, սիրելիներ, ուրեմն կարդում եմ Փիլիպեցիս առաջի գլուխ 27 համարից մի քանի խոսք կարդում եմ. «Միայն թե Քրիստոսի ավետարանին ինչպես կվայել է, այնպես վարվեցեք, որպես եթե գամ ու ձեզ տեսնեմ և կամ հեռու լամ, ձեր վրայովը լսեմ, որ դուք հաստատում կգենաք մեկ հոգիով ու մեկ շունչով պատերազմակից կլակ ավետարանին հավատքին համար, և բանով մնալ մի զարհուրիկ հակառակորդներին, որ անոնց կորուստին ապացույց մնե ու ձեզի փրկության. այն ալ Աստուծո է, ոստի ձեզի տրվեցավ Քրիստոսի համար, ոչ թե միայն անոր հավատալ,
հապա անոր համար չարչարվիլ ալ, նույն պատերազմը ունենալով զորին վրաս տեսակ ու հիմա իմ վրայովս կլսել, ահա մեր պատերազմը։ Հորդորում եմ մեր բոլոր եղբայր քույրերին, որ չմտնել այն պատերազմի մեջ, որ այսօր աշխարհն է պատերազմում, տարբեր խմբավորումներ, տարբեր կուսակցություններ, տարբեր հնարքներ, մեթոդներ, մեր պատերազմը ավետարանի հավատքի համար է, մեկին հանելու, մեկին դնելու, մեկի կողմ անցնելու, մեկին հավանություն տալու, մեկին, սա մեր պատերազմը չի ժողովուրդ ջան, քեղտվենք մենք այդ պատերազմի մեջ, եւ դա լավ է, որ մենք նախանձավոր ենք ճշմարտության համար, բայց մեր պատերազմը, ինչպես դուք գիրքը ցույց տվեց, նորից եմ ուզում այդ խոսքը շեշտվի մեր մեջ, ինչի սիրելներ, եթե կամ ու ձեզ տեսնեմ և կամ հեռու լամ ձեր վրայովը լսեմ, որ դուք հաստատուն կգենաք մեկ հոգիով, մեկ շունչով պատերազմակից կլակ ավետարանին հավատքին համար, համ էր պատերազմը, թե դիվական ուժերի դեմ չերևացող, թե երևացող ֆիզիկական անձանց դեմ, մեր պատերազմը հավատքը պահելն է և հավատքը ավետարանի փոխանցելն է մեր շրջապատ շատ ժողովուրդների մեջ, անկախ ազգային պատկանելությունից անգամ, որ փրկվածների թիվը շատանա, ահա մեր քաղաքականությունը երկնային է, Տեր օրհնի ձեզ, ես հորդորում եմ, որ հիմա աղոթքով տիրոջ առաջ գանք, առաջ հոգևորը կատարվի, ինչպես մենք հիշեցինք, որ Աստված բոլորի կյանքում եւ մանավանդ այդ երևելի մարգարեների կյանքում դա հոգն էր, Հովսեփն էր եւ բոլոր մարգարեների, որ առաջ հոգևոր էր Տերը բժշկում եւ հետո ֆիզիկական հետևից էր գալի, բերենք մեր բոլոր հոգսերը տիրոջ առաջ, իմ մոտ հոգսեր կան, Կարեն եղբայր, ժողովուրդ ջան, որ հեռախոսի մեջ ուղարկել են, ես դնում եմ տիրոջ ոտքերի տակ։ Տերնուր Տիրոջ աղբայր ջան, ստեկան հոգսեր, թե Հայաստանի համար են գրել, որոշները խնդրել են ընտանիքի անդամների ապաշխարության համար, որոշները գրել են հոգսեր ունեն, ոնց որ կոնկրետ չեն գրել, մենք էլ մեծ հոգս ունենք, Տիրոջ աղբայր ջան, քրոջ ստեղի համար լուրջ հիվանդությունի փոքր երեխայի 2 տարեկան չկա, բերենք Տիրոջ ոտքերի առաջ։ Բերենք Տիրոջ առաջ, ժողովուրդ ջան, թարավորում ենք քեզ ամենակարող, շնորհակալ ենք, որ դու մեզ առաջնորդում ես քո ճանապարհների մեջ, ժողովուրդ առաջ հոգևորը խնդրենք խոսքի համեմատ, շնորհակալ ենք Տեր Հիսուս, որ դու մեզ ցույց ես տալիս ճանապարհը, որ մենք աշխարհի հետ չխառնվենք, ապա մենք տեսնենք ճշմարիտ ճանապարհը, փառք ես Տեր այս հոգևոր բժշկությունների համար, անհավատության որևէ արմատ չմնա որևէ մեկից մեջ, Հիսուս Քրիստոսիս անունով, դու քո զավակներին աճեցնում ես, անգամ տառապանքի երկրի մեջ ես աճեցնում, ինչպես դու աճեցրեցիր քո մարգարեներին և առաքյալներին և առաջի դարի եկեղեցում, այսօր մեր հերթն է Տեր, աղաչում ենք, որ ձեռքդ երկարացնես, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով բժշկություններ, հրաշքներ, նշաններ գործելու այսօր եկեղեցում և շրջապատ բոլոր ժողովուրդների ազգերի մեջ, Տեր, այս վերջի պատերազմը, այս վերջի օրերի պատերազմը զորացրու եկեղեցին, ոտի հանի Տեր, որ առաջ հոգևորը, առաջ ավետարանի հավատքը պահելու և տարածելու, որպեսի փրկվածների թիվը շատանա Տեր, ու դու փառավորվես, և քո խոսքը հաստատի բժշկություններով, հրաշքներով ու նշաններով սիրելի փրկիչս, դու ես բոլոր հոգսերը տեսնում ես ու լսում ես, անգամ գրավոր, թե բանավոր քո ոտքերի առջև են դրեք ու ժողովուրդը, ձեռքդ երկարացրու փրկիչս, օրհնիր Տեր, և թող բժշկություններ լինի Հիսուս Քրիստոսիս անունով, փառք քեզի Տեր, հիվանդները բժշկվեն, պրոբլեմները լուծվեն, սատանայի կապանքները քանդվեն, Տեր, այդ բոլոր հոգսերը քեզ են ասել ժողովուրդը, ոչ թե եղբայրներին, քո առջև են բերել, ձեռքդ երկարացրու, ավա օջը, փառք քեզի Տեր, շնորհակալ ենք,
Parkezi, Gospodz mój, sławę Ciebie, Abba Ojcze, Parkezi, Sireli Perkiches, Եվ իմ այնչքան ժողովուրդ նայում են քո ձեռքը, Տեր Աստված, քո ձեռքերից են սպասում օրհնությունը, թող քո Սուրբ Հոգու ձեռքով տարածիր Տեր քո ներկայությունը, բոլորին վերցրու քո Սուրբ Հոգու դաշտի մեջ, եւ քո անունից թող քանդվեն այդ կապանքները, ջախջախվեն Հիսուս Քրիստոսի անունով, այդ հիվանդությունների ու սատանի այդ դիվական կապանքների, եւ արմատից խլվեն ու անդունդը գնան Հիսուս Քրիստոսիս անունով շնորհակալ ենք Փառքես։ Փառաբանենք Տիրոջը, փառաբանության աղոթքով ենք վերջացնելու սիրելիներ։ Փառաբուժում ենք քեզ, սիրելի Փրկիչս, շնորհակալ ենք քեզանից այս առաջնորդությունների համար, այս ճշմարտության հայտնությունների համար, այս բժշկությունների համար, թե հոգևոր և թե ֆիզիկական, օ՜ բարձրյալ, օրհնիր քո ժողովուրդը, Եթե դու փառավորվիր միայն Տեր այս բժշկությունների մեջ, այս ավետարանչությունների մեջ, այս տառապանքի երկրի մեջ, միայն դու փառավորվիր մեր կյանքում, ահա մեր կերակուրը, մեր մխիթարությունը, մեր ուրախությունը, որ դու մեր արջևից ես քայլում ու դու փառավորվում ես, Տեր, որ չնի քո շնորհքը մեզի վերագրենք, ապա քո խոսքին, քո խոստումներին, Տեր, քո խոստումները մեր մեջ են, Դա նշանակում է, որ դու մեր մեջ ես, սիրելի Փրկիչ ես, քո խոսքը մեր արջևից է գնում, դա նշանակում է, որ դու մեր արջևից ես գնում, որտև խոսքը, քո խոսքը դու ես, Տեր Հիսուս, Փառքեզի, օրհնիր եղբայրներիս, օրհնիր եկեղեցին, Լոս Անջելեսի, Հայաստանի, բոլոր տեղերի, զորացրու եկեղեցին, ոտի հանիր Տեր, և քո հրաշքներով ու զորություններով փառավոր արա քո խոսքը, ողորմած շնորհակալ ենք, հանձնվում ենք քո շնորհքին, եւ ես բոլորի մեջ թող փառավորվի Սուրբ Երրորդությունը, Հայր, Որդին եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն։ Ով Հայր մեր, որ երկինքն ես, քո անունդ Սուրբ լինի, քո թագավորությունդ գա, քո կամքդ լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի դուր, և մեզ ների մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաներին, ու մեզ փորձության մի տանիր, հավաճարից մեզ ազատիր, քանզի որ քոնն է թագավորություն և զորություն և փառքը հավիտյանս, հավիտենիցս, ամեն։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը մեր ամենքի հետ լինի այժմ եւ միշտ, հավիտյանս, հավիտենիցս, ամեն։ Տեր օրհնի։ Տեր օրհնի Վրեժ Աղբայր ջան, Տեր օրհնի քեզ։ Տեր ձեր հետ մնաք խաղաղության։ Եղբայրներ, քույրեր, մենք այսքանով վերջացնում ենք մեր պաշտամունքը, Աստված օրհնի բոլորի, Տեր օրհնի, թող Աստծո խոսքը, որ եղբայրները այսօր Սուրբ Հոգու միջոցով ցանեցին մեր սրտերում, թող Տա Աստված իրոք աճի, պտուղ տա, Եվ բոլորիս կյանքում փառավորվի Տիրոջ խոսքը, ամեն, մնաք խաղաղությամբ։